Բարև ձեզ, նորի հեռուստաընկերության հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիակենտրոնի նախաձեռնած բանավեճը, հեռուստաքննարկումը, որին մասնակցում են Գյումրու ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը, Վանաձորի Հելսինկյան ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սարգսյանը, իրավաբան փաստաբան Կարեն Թումանյանը և մեդիակենտրոնի ներկայացուցիչ Դերենիկ Մալխասյանը. Մարտի 31-ին Նիկոլ Փաշինյանը իր մի քանի դիմակիցների հետ Գյումրուց սկսեց քայլել։ Քայլերը շարունակվեց ապրիլի 13-ին, նա հասավ Երևան, մի քանի հարյուր քաղաքացիների հետ սկսվեցին հանրահավաքներ, այս թիվը օրեցօր մեծացավ և դարձավ բազմահազարանոց հանրահավաքներ դարձան և բողոքի մերժման ակցիաներ։ Արդյունքում այդ օրերին արդեն ազգային ժողովի կողմից ընտրված վարչապետ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց։ Քաղաքական զարգացումները սրընթաց առաջ գնացին և արդյունքում Նիկոլ Փաշինյանը նույն ազգային ժողովի կողմից ընտրվեց վարչապետ։ Այս 5 ամիսների ընթացքում քաղաքական անդոր չի եղել։ Իհարկե ձևավորվել է կառավարություն, ժամանակավոր կառավարություն, երկիրը կարծես թե փորձում է հունի մեջ մտնել, սակայն դեռ կան խնդիրներ և ամենակարևոր խնդիրը օրինական ազգային ժողովի ընտրություններ կազմակերպելն է, այդ ընտրությունների միջոցով երկրի ղեկավար ընտրելը և հոկտեմբերի 2-ին, ինչպես հիշում եք, եթե մեկ բառով բնութագրեմ, դավադիր օրենսդրական նախաձեռնությունը ազգային ժողովում ընդունվեց երեք քաղաքական ուժերի կողմից, երկրի նախագահը Արմեն Սարգսյանը դեռևս չի ստորագրել ժամանակ կա 21-ով և կարծեմ այն նրանում է ամսի 22-ին կամ 23-ին և կստորագրի թե ոչ և ինչ քաղաքական զարգացումներ են սպասվում Հայաստանում, ինչ վտանգներ կան, ինչ ռիսկեր, չէ որ արդեն իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տվել, նա այսօր վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար է և ազգային ժողովի ընտրություններում գործողություններ տեղի կունենան, կզարգանան քաղաքական գործընթացներ, այդ մասին մենք մեր քննարկման ժամանակ կխոսենք։ Ես հարցս ուղղում եմ պարոն Բարսեղյանին, նախ ներողություն պարոն Մալխասյան, խնդրում եմ դուք ևս ներկայացրեք այս ծրագիրը։ Եվ միաժամանակ քննարկման թեման կներկայացվի այդ խորհրդարանական ուղղություններ, սպասվող զարգացումները հանրության ակնկալիքները, սպասվում է ընդրական օրենսգրքում փոփոխություն, ամսի 22-ին խորհրդարանում քննարկվելու ընդրական օրենսգրքի առաջարկված փոփոխությունները, որոնք հաստատել են կառավարությունը և մեր բանախոսների հետ խոսենք, ինչպես թե ինչքանով ենք մենք պատրաստ արտահայտություններին, որքանով այսօր ունենք անցկացնելու ազատ արտաշ և ժողովրդի կամ արտահայտել ընդգրություններ։ Պարոն Բարսեղյան, դուք ոչ միայն մարտի 31-ից սկիզբ առած պայքարի, դուք երկար տարիներ այսպես պայքարի կիզակետում եք բոլոր քաղաքական ընդվզումների և կասեի բոլոր մերժումների կիզակետում եք, բազմիցս խնդիրներ եք ունեցել ոստիկանության հետ, ձեզ ձերբակալել են և այլն, այսօր դուք ձեզ հաղթանակած համարում եք և եթե այո, ապա ես տեսնում եմ, որ ամենայն դեպս հետևելով ձեր գրառումներին, տեսնում եմ, որ դուք ձեր տեղում եք, ձեր գործն եք անում և քաղաքական գործընթացների այս զարգացումներում քիչ մասնակցություն ունեք։ Շնորհակալություն, չէի ուզենալ կենտրոնանալ ինձ վրա, ինչ շարունակ թվացելը համոզված եմ եղել, որ իշխանության ձևավորման ալգորիթմը խախտված է Հայաստանում։ Այն հասարակ բանաձևը, թե իշխանությունը պիտի ժողովրդից լինի, մեզնից ձևավորող և մեզնից կառավարող, մեզնով կառավարող, խախտված է եղել շատ վաղուց, 95 թվականից։
Եվ այն ամենը ինչ ճանաչել եմ ունել այս ընթացքում, եղել այդ ալգորիթմը շտկելու ցանկությամբ։ Եվ շատ շատերը դրա հավատ էին իհարկե, թե հնարավոր է Սերժ Սարգսյանի զարթած ռեժիմից ազատվել, վերազարթած ռեժիմից ազատվել, եւ երկու տարի, մեկ տարի շարունակ գրեթե գնացել է այս կանոն Սերժ Սարգսյանի իշխանության ավարտին, շատերը քիչ զաղուկ եւ տեղում են, թե մարդ ինչ է խոսում դրանից, թե ինքը վարչապետ է լինելու, ինչ դեռ 6 տարի, հետո 6 տարի, 7 տարի, եւ այլն, եւ այլն։ Հա, հիմա շատերը խոսքով անում, որ իսկապես շատ դրամատ են եղել, թե հնարավոր է նման զարթման ռեժիմից ազատվել։ Այն մեթոդաբանությունը, որը կիրառվեց Հայաստանի հետախորդության ընթացքում, տարբեր չափերով, տարբեր ձևերով մի շարք ընկերներում նույնպես կիրառվել են։ Գլխավոր սկզբում եղել է խաղաղ մոտեցումը, ինչին շատ չափերը թերահավատ են եղել։ Եվ եթե հիշենք երկու տարի առաջվա սասնած ձևերից ստացած անվտանգությունը, պիտի նշենք, որ ամենաարմատական միջոցներ է փորձվել իշխանությունը ժողովրդի վերադարձնելու համար, և չի ստացվել։ Այս մի եղանակը, եթե այս անգամ ծախողվեր, շատ հնարավոր էր, որ նույն Սերժիկ Սարգսյանը, ինչպես 2008-ին Քոչարյանի հետ կարողացան զենքի ուժով ճնշել փաստորեն մարդկանց ընդզումը, կարող էր նորից կիրառել։ Երևի ես մինչև հիմա կարծում եմ, որ որոշեց մարտավարական նահանջանդել, ամսի 23-ի հրաժարականով ոչ թե իսկապես ընդունեց, հասկացավ, թե ինչ արիք երևել իշխանությունը Հայաստանի Հանրապետության համար, այլ հաշվի առնելով, որ ազգային ժողովում ինքը տիրապետում է ցայների բացարձակ մեծամասնությանը, որոշեց ուղղակի այդ պաշտոնից հրաժարվել եւ ազգային ժողովում ունեցած մեծամասնությանը ճնշելու պարտադրել իր կամքը, ինչի ականատեսը եղան մայիսի 1-ին դիտորոշիչ քաղաքական ժամանակ, մեր մասած կոտոշները տնգած, իրենք ինեստան զորում, առանց հասկանալու, թե ինչ է տեղի ունեցել երկրում։ Բայց իհարկե այդ դիմադրությունը երկար չտևեց, մեկ օր է չքաշեց նույնիսկ հաջորդ օրը առաջին հաղթանակը ստանալուց հետո ամսի 2-ին Վահրամ Բաղդասարյանի բերանով խոստովանեցին, որ այո, իրենք նահանջում են։ Նրանց հետո պարբերաբար փորձում էին ձգել իրենց շարքերը, պարբերաբար Սերժ Սարգսյանը նիստեր էր գումարում, երեկել է նման նիստեր էր, տարբեր լուրեր էին հասնում մեզ և ձեզ, օրինակի համար։ Դե երկար չեն դիմանում, էլի, ես մի երկու ամիսներ հետո մեզ խնդրեմ ինք երկրորդ ստիպված պիտի լինեն կամ նորից բավարություն կար, որ իրենք համարում էին, թե իշխանությունը խաղալիք է, թե ճարերները, ուժանները վերցրել են այդ խաղալիքը, խաղում են, գլուխ չեն հանելու, վերջը գցել ենցած, դրանք մեզ կան խնդրեմ եք երկրկեք մեզ։ Հենց հետո այդ ահարկու լուրերը տարածվում էին, եկավ հասավ օգոստոսի 14-ի Նալահավաքի նախորդին, թե եթե պիտի հիշեք, որ դա զուգադիպեց Քոչարյան Ռոբերտի ազատման օրերին է, և հանրային տրամադրություն է տարածվում, թե մարդիկ հոգնեցին, այլևս վերջ, մարդ չի գալու հրապարակ, նկել տեսան չէ, մի ուրիշ պատմություն բացվեց օգոստոսի 17-ին։ Հաջորդ ապացույցը, որ հեղափոխությունը դեռ չի ավարտվել, ստացան սեպտեմբերի 23-ին Երևանի ավականի ընտրությունների ժամանակ, ոչ ոք չէր կարողացել կռահել, թե ինչ քվեր է տանելու հեղափոխական ուժը։ Առավելագույն քվեն, որ կռահվել էր փորձագիտական շրջանակներում, 73% էր, ու իր պարզվել չէ 51%։ Երրորդը, որի մասին Նարինեն հիշեց, խռովության փորձն էր, որը ես Կարապի երկեմ կոչում, օկտեմբերի 1-ի 2-ի այդ տավանդություններ, որին նորից շարաչուն ապտակ ստացան և իսկապես վերջնականապես քանդվեց այն երևութական, միֆական, հակահեղափոխական կոալիցիան, որը փորձում էին ձևակերպել, և հիմա յուրաքանչյուրը փորձում է իր խաղը խաղալ, առավոտյան շատ հաճելի լուր իմացանք, որ հանրապետական հուսակությունը հավանաբար կառաջադրվի արտահերթ խորհրդարանական ընտրություններում, ինչու եմ ասում հաճելի, որտեղ որքան էլ դա հաճի իրենց մասին հիշել է, իրենց կարկարող հականավոր երևելի օրենսդիրների մտաբերելը, շատ կարևոր է, որ ցիս տուգարկ լինի։ Եվ իսկապես ազատ արդար ընտրություններով յուրաքանչյուր հայտատու, հայտունակ, մրցունակ, ուր տեսնակները չկվեր է ստանում ժողովրդից, եթե այդ ընտրությունները լինում են ազատ և արդար մեխանիզմը։ Դրանից հետո ինձ թվում է, որ շատ շատերի բերանը կփակվի, կգնան 20-25 տարվա սերնդափոխության կսպասեն,
որպեսի Շարմազանովներին, Աշոտյաններին, Դավիթ Հարությունյաններին, Արփինե Հովանեսյաններին վերջապես կա այդ ուսակցության մեջ փոխարինելու նոր սերունդ, եթե այդ ուսակցությունը կդիմանա 20 տարի առանց վարչական ռեսուրսի սնուցումների եւ օլիգարխի ֆինանսական միջոցների։ Այսինքն ես համարում եմ, որ լավ լինի մասնակցել եւ ստուգարկը տեղի ունենա։ Բայց հիմա կարծես թե արշավում շատ մեծ ռիսկեր կան, մենք բոլորս գիտենք, որ հնարավոր է ազգային ժողովում նոր դավադրություն լինի, ասենք թե ընտրեն, առաջադրեն Նիկոլ Փաշինյանին կամ հենց Թեկնածուին առաջադրեն եւ կարծում եք արդյոք, որ հանրապետական հուսակցությունը վերջնականապես կսիջի դիրքերը, թե որ սա իր վերջին շանսն է այս իշխանության մեջ։ Ես կարճ անդրադառնամ, որտեղ ներներս հաստատ ասելու բանն է մասով։ Ինձ թվում է, ես մի անգամ այն հասկանում եմ հանրության այն մտահոգությունները եւ վախերը, թե վայ աման հետ են գալու, տեսնես ինչ է լինելու, առավոտը ցիրիկո ես ողբ եմ ստանում մեսենջերներով, թե վայ ինչ է լինելու, տեսեք հիմա այս բանն է սկսել։ Ժողովուրդ ջան, հասկանում եմ վախեցած ահաբեկված հասարակության համար այդ մտահոգությունները ամբողջությամբ անկալելի են, սակայն ընդունելի չեն։ Ես կարծում եմ չարժե կերակնահատել հանրապետական այսպես կոչված հուսալության դերը, նշանակությունը եւ կարողությունները այն այս էտապում, եւ չեմ կարծում, թե իրենք բախտերը կփորձեն եւս մի անգամ ինչ որ արկածախնդրության կգնան ազգային ժողովում կամ ազգային ժողովի սա իմաստնական համոզմում։ Կարող են փորձել նորից գործելու այն ալգորիթմը, ինչ գործեց մայիսի 1-ին եւ 2-ին, ես պատահական չի հիշեցրեցի։ Մարդիկ փորձեցին իրենց ամբողջ զորությամբ ազդել ազգային ժողովի վարչապետի ընտրության մեխանիզմի վրա եւ չստացվեց։ 7-րդ նույն թեմը մինչեւ վարչապետի ընտրությունը, մինչեւ մայիսի 8-ին հիշում եմ, բայց հազիվ 20 ժամ դիմացան, 18-20 ժամ դիմացան եւ ասում դավաճը ազդվում են, թե չեն գոզում շնորհակալություն։ Հիմա առավել եւս եւ ավելի երբ ավելի հյուսված են եւ ավելի թույլ են։ Չեմ կարծում, թե կգնան այդ պախտախնդրությանը։ Այդ հանդերձ վերջին շանսն է, ինչ որ մի բան հնարավոր է մտածել, հա, պարանցակունց։ Ճիշտ ասած, ես նախ այդ մտահոգությունների վերաբերյալ բազմիցս ես ասվել ամենատարբեր մեկնաբանություններ եւ հարցի մեջ ես ավելի շատ տեսնում եմ կամ գտնվում է չգիտես ինչու թերահավատությունն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Որտեւ այս ամեն ինչը, որ կատարվել է վերջին հաշվով, լավ նշեցի, Նիկոլ Փաշինյան նախաձեռնեցի համախոհների հետ այդ քայլը, որը շատ կարևոր էր, բայց իրականություն դարձավ միայն ժողովրդի աջակցությամբ։ Բայց միշտ մեր քաղաքացիներ երեք փաստորեն թերահավատություններ դրսևորում քաղաքացիների մի խմբի նկատմամբ, որոնք իրենց բնակային կամ բնակարանի խնդիրներն են բարձրացնում, եւ չեմ հասկանում այդ ես իհարկե տարբեր մտահոգությունների դրդապատճառները հասկանում եմ, որ տարբեր են, նայած թե ով ինչ տեսակետից է, ուրեմն կամ ինչ ինչքերից ելնելով է, հա, թերահավատություն արտահայտում, ամեն մեկը իր ակնկալիքներով, քաղաքապետը, որ քաղաքացիները չնայած ինքը համարում է իրան ընտրված, ելի գտնում որ դրան ապայման կամ դրդվեն, որ իրենց պահանջները ներկայացնեն։ Հիմա մի ամբողջ կոմ, երևի թե որոնք թերահավատություն ունեցի ամբողջ շարունակ ժամանակ, քաղաքացիական անհնազանդության, այդ ոչ բռնի եւ խաղաղ զանգվածային եւ շարունակական ցույցերի նույնիսկ ժամանակ, հիմա էլ շարունակում են, ասում են, կարող է ինչ ստացվի, կարող է ինչ որ մի 60 հոգի ազգային ժողովում կամ չգիտեմ 40 հոգի ազգային ժողովում մեխանիկական քվեարկության միջոցով օգտվելով սահմանադրային անձ կողմից ձևավորված սահմանադրական այդ ընդհացակարգերի կարգերից շատ ախմախություն անեն, հա, կարծում դա սկզբում այդ միջև տեսեք հոկտեմբերի 2-ի հետ կապված արդեն կար այդ մտահոգությունը, բայց հոկտեմբերի 2-ին դա իսկ բառ վերացավ, ցնդեց։ Ես երեք միավիթ ունեցա, ուրեմն մի տեղ ասելու, հիմա ուղղակի օգտվելու գտնելի կրկնվելու համար, որտեղ ուզում եմ ձեր հետ էլ դա ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը շատ ունիկալ քայլ կատարեց, երբ որ Բաղրամյան 26-ի այդ դարպասները բացեց, ինքը բարեկամները
հանեց, որը անջրպետում էր քաղաքացիներին պետական, հա, այնպիսի մի սիմվոլի մարմնի նկատմամբ, ինչ մի նախագահական դեր չէ, նա հիմա վարչապետ, եւ ընդհանուր մոտեցեց ժողովրդին այդ մարմնին։ Հաջորդը կատարեց հոկտեմբերի 2-ին ազգային ժողովի պարիսները։ Այսինքն միշտ գիտեն, չէ՞, որ եթե միտինգ էինք անում ժողովրդի ցույց կամ բան, այդ գալիս ենք հանդիպում այդտեղ, այդ պարիսների մոտ ոստիկանները գալիս էին, շարվում էին եւ արգելվածի չորկա։ Ինքը հոկեբանորեն փոփեց, այսինքն մենք մտանք ժողովրդը մտավ ազգային ժողով եւ այն դեպուտատները, որոնք իրենց համար են ժողովրդի ընտրյալը, դեմ հանդիպեցին, առերեսեցին իրենց այսպես կոչված ընտրողների հետ։ Եվ հիմա այդ ընտրողների հետ առերեսության ժամանակ եկան այն համոզման, որ ընտրողները իրենց մերժել են վերջնականապես, հա։ Այսօր միջազգ քիչ առաջ կարդացի, որ պետաիրավական հանձնաժողովում այլևս միաձայն քվեարկել են ընտրական նորորոյի սկիզբը։ Այսինքն սա պրոցես է գնում, այսինքն գործընթացի երաշխիքը այլևս հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Քաղաքացին ոչ թե հպատակը, քաղաքացին, որը պահանջատեր է։ Այն հարցը, որ այդ պահանջատիրությունը քաղաքացու մենք կցանկանայինք տեսնել նաև տեղերում։ Ես միջազգային սոցիալիստ ասեմ, որ շատ ոգևորող էր, որ այս նմանատիպ քննարկումը Գյումրիում տեղի ունեցավ Շիրակի պետական համալսարանում։ Մենք այս քննարկումը կազմակերպում ենք այսօր, այսինքն սա այն տարածքն է, որ մեր ազատագրված տարածքն է եղել, հա, տարածքներից մեկը։ Մեր կազմակերպության վերասենյակի տարածքը, լորի ստուդիայի տարածքը, այսինքն հարանձին տարածքն է, բայց դեռևս տարածքներ կան, որոնք հանրային նշանակություն ունեն, բայց մտքի ձևավորման տարածքներ չեն հանդիսանում եւ բաց չեն հանրության համար։ Հանձինը դե գիտեք ոնց է, գիտեք, քաղաքականությամբ, թեպես մտքի նկատմամբ խտրական վերաբերմունքը քաղաքական, գիտական, չգիտեմ, բնագիտական եւ այլն, դա այդ ակնհայտորեն թույլ պատճառաբանություն է, որովհետեւ միտքը անկանոնային ծնած ինչ տեսակավորումով կլինի, պետք է այնտեղ ձևավորվի եւ նաեւ այնտեղ ներկայացվի, որը հենց մտքի ձևավորման ինստիտուտ է համսանում, անձինս Վանաձորի պետական համալսարանի կամ տեխնո պարկի, հա, որտեղ կան գործողություններ, այսինքն այստեղ կան, այսինքն մեկ երբ որ մենք հաղթահարել ենք Բաղրամյան 26-ի պալյուսները, հաղթահարել ենք ազգային ժողովի պալյուսները եւ այստեղ չի հաղթահարվում պետական համալսարանի շենքի, հա, մուտքը կամ տեխնոպարկի մուտքը։ Մենք դա մեր խնդիրն է, այսինքն ես ավելի շատ այս հարցերի շուրջը, այսինքն ազատագրման քաղաքացիական տարածքների ընդլայնման մասին է խոսքը։ Հա, եւ ես սա է կարա հեղափոխության ասացի դրամաբանական շահառունակություն սրա մեջ է։ Եվ ես ոչ թե ես բառը չեմ սիրում, այդ որ ասում եմ, թե բա դուք բարի նախանց կամ դուք չէ, ես ողջունում եմ այն միտումները, որ հանձինս Շիրակի պետական համալսարանի կա եւ հորդորում են օգտվելով այս նաեւ հնարավորությունից Վանաձորի այդ ինստիտուտները եւ բուհերը, որպեսզի կազմակերպեն եւ իրենք պարզապես իրենց տարածքները տրամադրին մտքի զարգացմանը եւ չկաշկանդվեն որևէ, ուրեմն, ազատերներ եւ չպայմանավորեն որովհետեւ քաղաքական կամ կուսակցական կամ չգիտեմ ինչի, մանավանդ եթե խոսքը վերաբերում են երկրի ներկայացական մարմնի ազգային ժողովի, հա, հետ կապված հարցերի քննարկման եւ բոլորն են որպես մասնակից լինում։ Իսկ հիմա ռիսկերի առումով ռիսկեր բացառիկ չկա, ընտրությունները լինելու են բացառիկ, ինչպես Երևանի ավական ընտրությունների ժամանակ որը մենք դիտարկեցինք, բացառիկ լինելու են ազատ եւ արդար, չեմ կասկածում, որտեղ դրա համար կան անհրաժեշտ բոլոր երաշխիքները։ Ինչ կոնկրետ ասեմ, հա, երաշխիքների թվում։ Առաջերտին իշխանության քաղաքական կամ իշխանությունը չունի պահանջ եւ չունի հրահանգ դրոցներին, չգիտեմ, բուհերին, բիզնեսին ներգրավասի հրամայի հրահանգի, որպեսզի ընտրողներին ներգրավեն կամ ցուցակագրեն կամ ստիպողաբար ենթադրեն ինչ-որ պրոցեսներին նախընտրական մասնակից դարձնեն։ Սա մեկ։ Երկրորդը, որը մենք տեսանք նույնպես Երևանի ավական ընտրությունը, փաստերն է կարևոր։ Իրավապահ մարմինները շատ հստակ էին եւ տեղական հեղինակություն, այսպես կոչված
լավ տղերքի այդ բաները ինստիտուտը բացարձակ գործի նշանակություն չուներ։ Հիշում ենք, Բառացիոյի մեկ տարի առաջ 2017 թվականի ապրիլի 2-ին լուսնջանակ ինչ էր կատարվում։ Երբ որ փոխիտ ուրեմն կատարում է ակնհայտ ապօրինի գործողությունը, ոստիկանության ներկայացուցիչը ընդհանրապես կարծես հաղորդակիչը ինքը ներկայ էլ չի։ Հա, նորից թող երեսը թեքում է, թողում դեմ է։ Հիմա այդպեսի բաներ չկար, այսինքն ինձ սկզբանե կանխարգելի չան գործողությունները, որը անհրաժեշտ է կատարվել եւ կարծում եմ ոստիկանության եւ իրավապահ մարմինների տեղական կառույցները նույնպես նույն ջանքերը գործադրեն, այլ տարբերակի չկա, որովհետեւ դա ոստիկանությունը այլ բնույթի կառույց է եւ տեղային այսպես կոչված հեղինակությունները կրիմինալ հատկապես ուրեմն մեխանիզմները եւ այդ սկզբունքները չեն ունենալու որևէ նշանակություն այս ընտրությունների ժամանակ։ Ես չեմ խոսում ինտրակաշապների հետ կապված, եթե որևէ մենք ունենք իհարկե տեսակ մի քանի ձևի փորձեր, որի մասին իրավիճ քաղաքացիների միավորման մեր գործընկերների կողմից ահա արձանագրվեց, հասանվեց եւ ներկայացվեց։ Բայց առավել կարևոր է, որ ազատ եւ արդար ընտրությունների երաշխիքը լինի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այսինքն մենք անտարբեր չունենք։ Մենք ուրեմն արձագանքողը բարձրացնող լինենք եւ չպայմանավորենք, եթե գիտեք ոնց է ծանոթ, հա, բա գիտես ամոթ, հա, չգիտեմ, կախ ուրեմն ամոթ ընկերա ընդհանենք բարեկամական բան, եւ որը պայմանավորված երկիր ենք բարի տվել, հա, հիմա այդ անձնական կերս շահերով կամ ասենք ասեմ, կարող են իսկ իրական բանը շահերով, չպետք է պայմանավորված լինի որևիցե մոտեցում։ Եվ ես այդ առումով որևիցե ռիսկ չեմ տեսնում, բայց մենք ունենք մյուս խնդիրը, նախընտրական քաղաքացիական ընթացքում հստակ պահանջներ ներկայացնել քաղաքական ուժերին, որոնք կարող են ընդդվել։ Ինչ ենք ուզում, որ նոր ազգային ժողովը ամի, սա է կարևոր, հա, կատարի։ Հասկացանք, հանրապետական եւ նախին հպատակային այդ ինստիտուտը վերացրեցինք, հերացրեցինք, բայց ինչ պահանջներ ենք մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ առաջադրում նոր ազգային ժողովի առջև, նոր քաղաքական ուժերի առջև։ Իմ կարծիքով սրա վրա պետք է շատ ավելի ակտիվ լինել, հա, տարբեր հայացքներ կամ տարբեր մոտեցումներ կամ եւ այլն, ի վերջո ժողովրդավարական, իրավական, սոցիալական եւ ինքնիշխան պետության ձևավորումը գովանդակային նարմով այս ազգային ժողովի առաջնահերթ նպատակն է լինելու։ Ինչ մեխանիզմներով պետք է առաջարկեն քաղաքական ուժերը։ Ես անով ավարտեմ, որ սա է մեր հիմնական անելիքը, իմ կարծիքով առաջիկա այս միջև դեկտեմբերի 9-ի ժամանակային փաստը կոնկրետ մեր առաջադրանքի ձևակերպման առումով, որը նրանց ովքեր առաջադրել են։ Շնորհակալություն։ Ես հիշեցնում եմ ֆորմատն այն հարայի քննարկում է, հետևաբար մասնակիցները ազատ են կարծիքներ, հարցեր հնչեցնելու, եթե կան, խնդրեմ պատրաստեք, բարի հիմնանից հետո տրամադրենք հախոսքը արձանագրերի համար։ Պարոն Թումանյան խոսվեց քաղաքական հնարավոր զարգացումներից, մտավախություններից եւ ռիսկերից։ Դուք որպես իրավապան, ես ցանկանայի լսել ձեր քարտիկը data իրավական ոլորտում բարեփոխումներ անցկացնելու հնարավորությունների անհրաժեշտության նաեւ տարբերակների մասին, հա։ Շատ է խոսում այս ընթացքում իրավապահ համակարգում բարեփոխումներ բավարար չափով չկատարելու մասին, դատարանների, ոստիկանություն եւ այլն եւ այլն, ոստիկանության հետ կապված վերջերս մի քանի ահնարից այդպես դեպքեր եղան։ Քանի դուք ինչպես եք տեսնում, հա, ազգային ժողովից առաջ եւ հետո այդ բարեփոխումների հնարավորությունը եւ ինչ կուզենայի փոխել։ Միօք շնորհակալություն հնարավորի համար, մասնակցում եք այս ֆորմատով քննարկմանը, միջև ընդրությունները, միջև ընդրությունները տեղի ունենալը նախ պետք է ընդրություններ նշանակ։ Ընդրությունները ճիշտ է, գործընկերները ասացին, որ քաղաքական մտահոգություններ, հասարակական դրամատուրգիայի փոփոխություն տեղի չի ունենա, բայց որպես իրավական ես իրավական ռիսկերի մասին ասեմ, հետո անցնեմ հեղափոխության կապիտալիզացիայի հետո տեղի ունեցող իրադարձությունների իմ կանխատեսումը։ Ես անկեղծ ասած ազգային ժողովում վարչապետի չընտրվելու հետ կապված մտահոգություններ ունեմ, մտահոգություններ ունեմ իրավական տեսակետից, որի մասին ասեմ։ Մեր սահմանադրությունը գրված է այնպես, ես գրվածի մասին ասեմ, որովհետև չեմ տեսել, որ դա աջակցություն կտա, չէ՞ որ
հանության կողմից ստեղծված ֆիլոսոփական կանոն է, գրված է այնպես, որ որը բան տեղի չեր ունենալու, այդ Սերժ Սարգսյանը ընտանիքով հավերժ, ինչպես ծնողից շատ խորմորսյան նշեց, պետք է մի վեց վեց տարի խնդիրներ չի կարա։ Տեսեք, սահմանադրությամբ կարգավորվում է վարչապետի առաջին փուլի առաջադրումը, որևէ խմբակցության կողմից, չէ՞։ Խմբակցությունը առաջադրեց, չընտրվեց հաջորդ փուլ։ Հաջորդ փուլը պետք է որպեսի տեղի ունենա, նա մեծամասնությունը առաջադրի վարչապետի թեկնածու։ Մենք մեծամասնություն պատկերացնում ենք այս պահ հանրապետական կուսակցություն։ Հանրապետական կուսակցությունը կառաջադրի Նիկոլ Փաշինյանը, թե չի առաջադրում։ Եթե չառաջադրի Նիկոլ Փաշինյանին կամ որևէ մեկին, որը պետք է առաջադրի, ի՞նչ են անելու, ես չեմ պատկերացնում։ Ամենայն դեպքում հնարավոր է, որ քաղաքական բանակցություններ կամ քաղաքական պայմանավորվածություններ քննարկում են տեղի ունեցել, ինչպես պետք է լինի, որտեղ է հաղթում։ Բայց մենք ունենք սահմանադրության կարգավորման եղանակ, որ միայն այդ եղանակով կարող է ուրեմն տեղի չունենալ ընդդիմության հնարավորություն, որպեսզի ազգային ժողովի արտահայտ ընդդիմություններ տեղի ունենա։ Այսինքն կարողացի է պատկերացնել, որ սա իրավական պրոցեսը է, իսկ առաջինը պետք է պայմանություն, ապա եթե չի առաջացնի, եթե չի առաջինը, ապա եթե չի, առաջինը, եթե որևէ ընդհանուր երկ առաջացրեց Նիկոլ Փաշինյանը և չընտրվեց, որ երկրորդ այդ ներկայացվալ ներկայացնելու պրոցեսը ես չգիտեմ, պայմանավորվածություն կա քաղաքական, թե չէ, ամեն դեպքում սահմանադրությունը դա է կարգավորվում, դա է գրված սահմանադրությունը։ Հաջորդը ես կուզեմ, որ խոսենք ընտրական օրենսգրքի, ընտրական օրենսգրքից, որ ընտրական օրենսգրքը արդյոք կհասցնեն կամ կարգավորի կամ նպատակահարմար է տեղի ունենա, թե չէ, ես կարծում եմ, որ ես միշտ կարծել եմ և համոզված եմ, որ ընտրական օրենսգրքը և բոլոր տեսակի նմանատիպ հարցեր կարգավորող նորմերը օրենսգրքերը, դրանք զուտ տեխնիկական հարց են, եթե կա քաղաքական կարգավորչություն, ճիշտ նշեք, որ համաձայն եմ դիորեն քաղաքական կանքի մասին, և այս դեպքում կարողացել գենետիկի հանձնաժողով կամ ընտրական օրենսգրքի փոփոխությունները չեն հասցնի մարսել, դրանք էական չի, համոզված եմ, որ մեր ընտրական օրենսգրքը երկու էջանոց որը մի քանի նորմերով հաստատություններ, ընտրությունները, եթե քաղաքական կամ կա, իդեալական են դիմացել։ Ամեն ընտրություններից առաջ ես հիշում եմ, բոլորս ենք հիշում, որևէ փոփոխություն է դա, բայց որևէ փոփոխություն խախտումների առումով չի, դրա փոխարեն ելնա ավելի ուժեղ խախտումներ, ձևաց փոխարեն տեխնոլոգիական միջոցներ օգտագործել, բայց հիմա եթե կա քաղաքական կամքը, այն ոստիկանության հայտարարություն կամ իշխանությունների կողմից այն գծածների օգտագործումը, որ պետք է մարդը որոշի ինքը ում է ընտրելու, այդ ընտրական օրենսգիրքը մի էջ է, եթե հաստ մի գիրք, մեկը որ ընտրությունների ժամանակա քաղաքացին գնացել, առաջի հոդվածից մինչև վերջի հոդվածը կարդացել, ասել է ես պետք է արդեն որոշել եմ ճիշտ ընտրությունը, ոչ մեկտեղ ընտրական օրենսգիրքը չի կարդացել, ոչ մեկն է չի կարդում, դրանք կարդում են ընտրական հանձնաժողովի անդամները, թե ինչպես են անելու, որ երկու չերով չդարձնեն, բայց հիմա քանի որ խախտումների ռիսկ դրած չի նրանց վրա, որպեսզի կազմակերպեն ընտրությունները, որ օրինակ ինչ-որ լուսակցությունը կամ իշխանության որևէ ներկայացուցիչ ստանդարտ ինչ-որ անպայմանավորվածությունը կատարել, դեպի ընտրական օրենսգրքը արդեն տեխնիկայի հարց է և դրան պարտադրել չի բոլորը ինտեսոտ խիստ տիրապետեն կամ բենետիկի հանձնաժողովը արդեն գիտեր կամանություն չի։ Բենետիկի հանձնաժողովի կարծիքը երբ են հաշվիրատել, որ հիմա էլ հաշվիրատել, ուղարկել են հաստատում, փոխել են իրան ուզածով ընտել։ Կամ բենետիկի հանձնաժողովը քաղաքական իրավունքների սպասարկող խորհրդատվական հանձնաժողովը, հանձնաժողովը չի ասում, պարտադիր պետք է բերեկի մուրգը տեսնեմ էլ ոնց եք անելով, որ նման չկա, բենետիկի հանձնաժողովը պարտադրող մարմին չի։ Հաջորդը ինչ եմ ակնկալում ընտրություններից հետո դատական համակարգի կամ ընդհանրապես իր աշխարհատվության ոլորտի փոփոխությունների մասին։
բարեխորով ընդունությունները, որ լինեն բարեխորով ընտրական կամքը արտահայտեն բոլորը և իրական վիճակ ստեղծվի ժողովրդի կողմից ստեղծված իշխանություն լինի, կարծում եմ, որ տարիներ շարունակ, որ մենք չենք ունեցել դատական իշխանություն, որպես առանձին իշխանություն, նա ունեցել ենք, որ համակարգ ճիղներին դեպի դատական ապրոցիվ են, դրանք կվերան, հիմա դրանք վերանալու կամ դրանք ուղղելու փորձեր կատարվում են, մասնավորապես գրախների, իրազման, պատիժների համաչափ տրամադրման, վարչական դատարաններն վարչական գործերով քաղաքացիական գործարանից քաղաքացիական, ես կարծում եմ, որ եթե դատական համակարգին կարողանալի այն ճշումը, որ եղել է, դատական համակարգը կունենա մեկ երկու հիմնական խնդիր, առաջինը դա մասնագետ դատավորների խնդիրն են, որոնք պետք է մնան մասնագետներ կամ նոր մեխանիզմը պետք է կամ բոլորին ազատեն նոր որոշումներ նոր դատավորներ կամ դիտողները անցնեն որոշակի բարոյական եւ մասնագիտական ուղղամարտության եւ արդյունքն իսկ մնացած դատավորներին որոնց համար այսօր աշխատանքը դարձել է խոշտանգու որ դրանք չեն կարելի աշխատել որտեղ չգիտեն ինչ են գրել իրենց ինչ որ մեկն ասի ինչ անել ասող չկա. Հիմա այդ մարդկանցից պետք է ազատվելու քաղաքակից ճանապարհը, դրանցից մեկը ես պատկերացնում եմ նա, որ ժամ թոշակի ուղարկեն, հարկությունների դեպքում մարդկանց թոշակի ուղարկեն, դրանք իրաց տուրք, որպեսի ազատվենք, մաքրվենք, և նոր դատավորներ ունենանք, որոնք նոր Հայաստանի նոր իրավունքներով պայմանավորված արդարադատություն իրականացնի։ Հանրապետության համայնքների գրեթե 99.9%-ում համայնքի ղեկավարները հանրապետական ուսակցության կամ նրա հետ կոալիցիա կազմած քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են եւ պատահական չի եւ յուրաքանչյուրս ամեն օր հանդիպում ենք մարզերում համայնքներում, որ ասում են հեղափոխությունը մեզ չի հասել, հեղափոխությունը մեր համայնք չի հասել, արդյոք մենք տեսնում ենք վտանգներ առայն, որ համայնքներում դեռևս համայնքի ղեկավարները նախկին իշխանությունների ներկայացուցիչներ են և նրանք են մեծ մասամբ կազմակերպում ընտրությունները, գումարած դրան, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներում, տեղամասային ընտրական հանձնաժողովներում նրանք լիարժեք ներկայացված են որպես դեռևս գործող խորհրդարանի ամենամեծ քաղաքական ուժ և արդյոք կան վտանգներ, որ գոնե փոքր համայնքներում նրանք հնարավորություն կունենան քաղաքացիներին ուղղորդելու, ապակողմ նշելու և այլն, և հանրապետական կուսակցությունը կօգտվի իր այս դեռևս գոյություն ունեցող լծակներից։ Խնդրեմ սա քննարկենք, այո, ներկայացեք խնդրեմ։ Ռոշին Մարտիրոսյան, սոցիոլոգի տեսակետ, ժառանգության ուսուցչության բարձրագույն անդամ, պատասխանում եմ Լոռու և Տավուշի մարզի աշխատանքները բարձրագույն ուսուցչության։ Ես քանի որ բանավեճի ֆորմատով ես իմ առաջությունները ասեմ բանախոսներին, նախ ուզում եմ Նարիների խոսքից սկսել, որտեղ Նարինեն ներկայացրեց այս հեղափոխական իրադարձությունների կամ իշխանապետության գործընթացը, ինչպես ես ասել։ Եվ ներկայացրեց, որ Նիկոլը մի քանի հոգով Գյումրիից քայլ արշավ սկսեց և հասավ Երևան։ Հետեք արձանագրենք, որ հեղափոխական պրոցեսը Գյումրիից սկսել, հեղափոխական պրոցեսը ընդվզում է հանրապետական կուսակցության, մեր իշխանության և ծերսակցության ու մեր իշխանության ընկակման սկսվել է առնվազն տարվա սկզբից, երբ նույն քաղաքացիական պայմանագիրը, նույն Մերժի Սերժի շարժումը, նույն Նոր Հայաստան շարժումը սկսեցին ինչ-որ տեղ նաև փոխ կապակցված, փոխլրացման սկզբունքով իրականացնել այս ամբողջ պրոցեսը։ Եվ չէի ցանկանա, որ որտեղ պատմությունը մենք չենք խոսում 200 տարի առաջվա, 100 տարի առաջվա մասին, մենք խոսում ենք 3-4-5 տարի առաջվա իրադարձությունների մասին, և
պետք է այսօր հստակ ասենք, թե ինչ է տեղ ունեցել եւ ոնց է տեղ ունեցել։ Եթե պարոն Փաշինյանը մտավ Երևան, արդեն Երևանում նվազը 1 ամիս հանրահավաքներ էին տեղ ունենում, Մերժի, Սերժին եւ ոչ հանրապետական հերիշխանության կոչերով եւ լոզունգներով, եւ Նիկոլ Փաշինյանին դիմավորեցին ազատության հրապարակում ոչ թե մի քանի հարյուր հոգի, այլ հազարավոր ցուցարարներով, որոնք մի հայտարարությամբ հանդես եկան, այդ հայտարարության կուսակցությունը, որ մենք իջեցնում ենք մեր ուսակցական դրոշները եւ իրականացնում ենք բոլոր այն քայլերը, ինչ հնչելու է հարթակից։ Ես ունիս կարող եմ հաստել, որ մենք ամենօրյա ռեժիմով ժառանգություն կուսակցությունը բարձրան միստերը իրականացնում, եւ երբ հարցնում էին մեզ, թե ինչ ենք անելու այսօր այս ժամին, մեր կողմից եւ ղեկավարության կողմից մի բան էր ասում. Ոչ մի բան չենք ասելու, անելու ենք այն, ինչ հնչում է հարթակից, եւ այդպես է եղավ։ Դա նարինեի խոսքի։ Հիմա ինչ վերաբերում է պարոն Բարսեղյանի ասացին, Սերժ Սարգսյանի զավթած իշխանությունը եւ իշխանության ձևավորման տրամաբանությունը խախտված էր։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ իշխանության ձևավորման տրամաբանությունը խախտված է ոչ թե 2008 թվականից սկսած եւ Սերժ Սարգսյանի կողմից, այլ իշխանության ձևավորման տրամաբանությունը խախտված է արդեն առնվազն 20 տարի, երբ ժողովրդի կողմից ընտրված, չընտրված, հա, նախագահ կամ ազգային ժողովը իշխում է մեր երկրում։ Դա տեղի ունեցել Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, դա տեղի ունեցել երկու անգամ Ռոբերտ Քոչարյանի օրոք, եւ դա տեղի ունեցել երկու անգամ Սերժ Սարգսյանի օրոք։ Մենք ունեցել ենք արդեն ավանդույթ, մի սարսափելի ավանդույթ, որը ոչ միայն իշխանության ձևավորման տրամաբանությունն է խախտում, այլ խախտում է քաղաքացու հոգեբանությունը, քաղաքացու մտածելակերպը, որը պետք է ուղված լինի իշխան մարդու իրավունքների իրացմանը։ Որն է քաղաքացու ամենակարևոր իրավունքը։ Ընտրել եւ ընտրվելու իրավունք ունենա։ 20 տարի շարունակ խախտված է եղել դա, քաղաքացին չի ունեցել իրավունք ընտրելու եւ ընտրվելու։ Հա, ես ուղղակի գնալու եմ, որտեղ շտապում եմ, Երևան եմ մեկնելու, ես երկու բառով ասեմ, հա, հիմա ինչ ենք ակնկալում ընտրություններից։ Ակնկալում ենք տեսնել ազգային ժողով, որտեղ ներկայացված է ժողովրդի եւ այս փոփոխությունները իրականացրած քաղաքացիների ներկայությունը։ Ես կարծում եմ, որ այս պատկերը մենք չենք ունենալու այս ազգային ժողովում, մենք ունենալու ենք ազատ, խափանցիկ ընտրություններ, բայց մենք ունենալու ենք հերթական ոչ արդար ընտրություններ, որովհետև մոտ է լինելու իրավիճակը այն իրավիճակի, ինչ տեղ ունեցավ Երևանի ավականի ընտրություններում։ Մենք հերթական անգամ գնալու ենք հանրաքվեի, այլ ոչ թե ընտրության։ Մենք գնալու ենք հերթական փոփոխությունների ընթացք, կողմ ենք քվեարկելու, ժողովրդի կողմ ենք քվեարկելու, բայց չի քվեարկելու գաղափարախոսություն, չի քվեարկելու ծրագրեր, չի քվեարկելու որևէ ուսապցության կամ քաղաքական գործի անցած ճանապարհը։ Այս տեսակետից ունեմ մտավախություններ եւ հատկապես ունեմ մտավախություններ այն պատճառով, որ այսօր քաղաքացական պայմանագիրը հայտարարում է, որ իրենց ցուցակում լինելու են առնվազն 10 հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ։ Եվ պլյուս դրան, հա, եւ նոր դսեցի, որ հանրապետական կուսակցությունը նաեւ մասնակցելու է լիքը։ Այսինքն մենք ունենալու ենք ազգային ժողով, որտեղ անպայման ունենալու ենք հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, ունենալու ենք ազգային ժողով, որտեղ չենք ունենալու դեղափոխությունը իրականացրած որոշ ուժերի ներկայացուցիչներ, չենք ունենալու։ Եվ ունենալու ենք այնպիսի մի ազգային ժողով, որը նոր ընտրություններ
անհրաժեշտություն է ունենալու։ Ես շատ ներողություն եմ խնդրում երկար խոսալու համար, իսկ ինչ վերաբերում է պարոն Կարեն Թումանյանի ասացներին, կարծում եմ, որ որևէ խնդիր չկա, հա, վերնդիկի հանձնաժողովում, բայց սակայն համամիջեմ, որ ընտրական օրենսդիրքը միայն տեխնիկական հարց է լուծում։ Ընտրական օրենսդիրքը շատ կարևորագույն բովանդակային հարց է լուծում։ Այն է, անցող եքշեն, այն է, քանի կուսակցություն է անցնելու ազգային ժողով, և այն ռեյտինգային անհետացությունը, որ մենք ունեցել ենք։ Շնորհակալություն, կարելի դիտարկումներ էր, ընդհանրապես հայտնի ասույթ կա, հաղթանակը ունի բազմաթիվ դերեր, պարտությունը, ընդհանրապես վերաբերում են մեկին, հա, հասկանալի է, եթե դա հաստատվում է ևս մեկ անգամ, որ Թավշյա հեղափոխությունը իրապես այնքան կարևոր նշանակություն ունի, որ ինքը իմի աբերել և հնարավոր էր ամենաբոլոր հնարավոր ուժերի և մարդկանց մասնակցությամբ, դա հաստատ, և այդտեղ նույնիսկ պրոցեսը, որոնք հանգեցրել են կամ որտեղ չի լինում ասենք, մեծ պայթյուն ու միանգամից ինչ-որ փոփոխություն կան տարի, դա երկարատև պրոցես է և այլ, դա համար դա պատմության խնդիրն է, քաղաքական պատմության, և կարծում եմ, որ ազգային ժողովի դրությունը ժամանակ ժողովրդի պատմությունը չի քվեարկելու։ Ամենևին, ես նկատում եմ անցած ուղին և այն, դա իհարկե ոչ մի կերպ չգիտեմ, թե ընտրողը ինչ չափանիշներից ելնելով է, կարող ասիրում դեմքով անդրում, ես չի գիտեմ, չգիտեմ, բայց մեր խնդիրն է, քիչ թե շատ վերլուծություն կամ հատկապես քաղաքական ուժերի, որ հենց դուք ներկայացնեք ծրագիրը։ Երևի թե ձեզ ասեմ, ամենա անպատրաստը այս ընտրություններին նոր ստեղծ ուզակություններին, եթե պես մոտենալ։ Իսկ բոլոր այն կուսակցները, որոնք ունեն երկարատև ուրեմն պատմության խոս, նրանք պետք է ավելի շատ իրենք չմտահոգված լինեն, որտեղ արդեն իրենց ասելիքը վաղուց պետք ասած լինեն։ Եվ եթե մտահոգվում են ներողություն, եթե մտահոգություն կա, որ ազգային ժողովը դա այն պիրոգն է, որտեղ ամեն մեկը պետք է մասին իր մասնաբաժինը ունենա ելնելով հեղափոխության մասնակցությամբ, կարծում դա այն մոդելն է, որը ժամանակին Սերսարքսյանն էր որոշում, թե ով ինչքան տոկոսն ունի, իսկ մենք ավական ուտեսյունի ժամանակ տեսանք, որ ոչ մեկը չի գիտեր նախորդ ինչպիսի տվյալներ են։ Ազամ ես ունեցել եմ այսպիսի թիվ, որ կներեք, որ 50-60% կստանա ասենք, թե բան իմ քայլը, լուրջ բան եմ ասում, որ թե այն, բայց տեսեք, ոչ թե չէ հաղթել, բազմապես մեծ բանը չէ, և դա օբյեկտիվ է, ինչ ունեն առաջարկելու քաղաքական ուժերը, ինչ ունեն առաջարկելու ձեռք քվեարկումը։ Հիմա հեղափոխությունը առաջարկել են, հեղափոխությունը քվեարկությունը ստանալու, այդպես որտեղ խնդիրը չեմ տեսնում, ընդրություն լինելու ազատ և արդար, մեր խնդիրն է բովանդակություն դարձնել այդ ընտրությանը, առարկան, քվեարկության առարկան դարձնել կոնկրետ խնդիրները, ես դանդադարան դրան, հա, և եթե կուսակցությունները պատրաստ են դա վերցնելու այդ խնդիրը, ուրեմն իրանք կստանան համապատասխան վստահությունը, չեն կարողանալ, թող չնեղանան, հասկանալի, այսինքն էլ ընտրողի կամ ելնելով ես դրա ենթադրյալ արդյունքներից գեներատական տեղ, որ ազատը արդար, արդարա լինելու, առաջին անգամ լինելու հստակ արդար ընտրություն, ուղղակի մենք ուզում ենք բովանդակությունը այնպես լինի, որ պարտավորությունները այնքան հստակ լինեն, որ ով էլ որ հաղթի վերջում, այդ պարտավորությունները նախընտրական ժամանակա ընթացքում վերցրվի, որ հետո չասենք գիտեք, ոնց ապես մենք պարտավորություն վերցրել ենք, որ իրականացնենք։ Չնայած այս հեղափոխական պրոցեսը ինքը արդեն լուրջ պարտավորություններ ա դրել, ով էլ ուզում ա լինի, ես վստահեցնում եմ, չի կարող այն պահանջները, ակնկալիքները, արդարության, օրենքի գերակալության, իրավունքի գերակալության ներկայությունը առջև բոլորի հավասար պատասխան սկզբունքից զիջում անի կամ փորձի շեղվի։ Դա հստակ է, որ այլևս դա հասարակական պահանջ է։ Այսքան է ձեր ընդհանրապես։ Ես հիշենք իմ նախորդ հարցը, մտահոգությունը կապված համայնքի ղեկավարների
հարաբերական համակարգի։ Ես խնդրում եմ մյուսները ևս մասնակցեն եւ մտահոգությունը ընտրատարածքային եւ տեղամասային ընտրական հանձնաժողովներում նախկին իշխանությունների ներկայացվածությունը ավելի այս ճոխ ներկայացվածությունը, եթե այսպես ասեմ, ով կցանկանա այս մասին խոսել, խնդրեմ ներկայացեք։ Գարիկ Եղիազարյան, Սասնակ Օդակուշակցյան նախաձեռնող խմբի անձանց ունեցի յունիքը։ Դեռ նախ մասով համայնքների ղեկավարները ունեն որոշակի ռեսուրս միջամտություն և հասկացելի ստուդենտ պատասխանատվության։ Ես կարծում եմ, այստեղ խնդիրը ոչ թե նոր համայնքի ղեկավարներն են, որ նրանք մեծամասնությունը հանրապետական են, որ նրանք իրենք են անցկացնում մեծ հաշվորեք համայնքների ինստիտուտները, այլ հետիրը ընտերա, որ ինչ սկզբունքներով են նրանք անցկացրել, այսինքն համայնքներում, բոլոր համայնքներում եղել են որոշակի քրեական էլեմենտներ, տարբեր հեղինակություններ եւ այլն, որոնք նրանք են միջամտել ընտրությունների ընթացքին հիմնականում, ոչ թե հենց անդամ անմիջապես համայնքի ղեկավարները։ Այսինքն համայնքի ղեկավարը օրինակ չի ընկել տնետուն և կամ փողոցում չի հավաքել իր գլխին այդ փողոցի աջակցողներին և ասել՝ դուք կոչ եմ անում սրան, ընտրեք կամ պարտադրում եմ կամ եւ այլն։ Դա արվել է տարբեր հեղինակությունների միջոցով, դա արվել է նաև նախկինում համոզված եմ, հուսով եմ համոզված եմ, որ նաշիտի դա արդեն դրան պաշարք բաժանելու միջոցով, ընտրեք պաշարք բաժանելու միջոցով, բայց վտանգը ավելի շուտ այդ հեղինակությունների մեջ է, այսինքն դա բխել է ոստիկանության անգործությունից նաև, իրավապահ համակարգի անգործությունից, ու երբ որ բարձրաձայնվում էր, որ իրավապահ համակարգը պետք է մաքրել, զտել այս ընթացքում, դրա նաև այդ վտանգներ արկա, որ ընտրությունների ժամանակ նույն կադրերով նույն իրավապահ համակարգը արդյոք կաշխատի այնպես, ինչպես պահանջվում է, որ նախկինում օրինակ ոստիկանապետի առաջին տեղականը, որը աչքը փակել է տանուի վրա, արդյոք երբ որ գնում է Սյունիքի մարզը, նա այդ մարզում ընտրությունների կազմակերպելուց արդյոք աչք չի փակի այդ նույն երևույթների վրա։ Այսինքն հին կադրերի ստեղ խնդիրն է, ոչ և իրավապահ համակարգում, և դատարանները, անընդհատապես արդարադատության համակարգը աչք են փակել, դատարանները բոլոր այդ պրոցեսների ժամանակ աչք են փակել, ու ընդհանրապես ընտրությունների արդար լինել այս ապահետ պրոգրանական ընտրությունները ինչի համար են անհրաժեշտ վերջին հաշվով, որպեսզի հեղափոխությունը այսպես իր տրամաբանական ավարտին հասցվի, բայց հեղափոխությունը ինչի համար է անհրաժեշտ, հեղափոխությունը անհրաժեշտ է, որտեղ երկրում կա մեծ անարդարություն բոլոր ոլորտներում, և ընտրելու ընտրվելի հետ կապված խնդիրներում և սոցիալական և բոլոր ոլորտներում, սկսած նրանից, որ քաղաքացին ուսափում էր իր զավակին ուղարկել հայոց քանակ, որովհետև այնտեղ չգիտեր ինչ կլինի, ու այդ բոլորի համար կար մեկ լուծում, հեղափոխական մոտեցում կիրառել հենց ի սկզբանե, այսինքն նշանակի էր որոշակի անցումային փուլ ծրագրային մոտեցում ցուցաբերել, այդ անցումային փուլից հետո իրականացնել այդ արտահերթ ընտրությունը, որը մշակված, քննարկված եղել է։ Շնորհակալություն, եթե արձագանքներ կանխանշեմ, եթե չէ ես հարց պարոն Բարսեղյանին, պարոն Բարսեղյան, նաև մյուս բանախոսներին հատ խնդրեի արձագանքել, այս ընթացքում շատ է խոսում, նաև այն մարդկանց կողմից է խոսում, ովքեր պաշտպանել են հեղափոխությունը և բավական ծայրահեղական տրամադրությունները մեծ հեղափոխությունների նկատմամբ, որ արտահայտ ընտրությունները շուտ է, ռուսական համակարգը պատրաստված չէ ընտրություններին, պետք է սպասել, որ ռուսական համակարգը ինչ-որ տեղ կայանա և մարդիկ պատրաստ լինեն այդ ընտրություններին, կարծեմ այստեղ նմանատիպերի կարծիքն ինչ է, հա, պետք է սպասել, թե պետք է արագանալ։ Շնորհակալություն, ես կարևոր ռուսական անդամ ընկերներ ունեմ, որոնք մինչև հիմա պնդում են, որ ժամանակ է պետք, որ պատրաստեն են սանկցիան։ Ես միշտ կարծում եմ, քանի 100 տարի է պետք, քանի 100 տարի է պետք, որպեսզի 120 տարեկան ռուսաստանը պատրաստի կամ 20 տարեկան ռուսաստանը պատրաստի։ Ես համարում եմ, որ ռուսաստանների փորձության և ստուգման լավագույն մեխանիզմը ընտրությունն է։ Չ
չկա որևէ դասագրքային բանաձև, թե ինչպիսի ժամկետ է պետք, ինչ միջոցներ են պետք, որպեսզի կուսակցությունները պատրաստվեն և վերջապես ասենք արդեն պատրաստ։ Այս վիճակով շարունակել ակնհայտել, որ անհնարին է և ինչքան հեռու այնքան ավելի պատրաստ, որևէ հավատ չի ներշնչում, բանաձևը հույս չի ներշնչում, թե եթե մայիսին լինեին, արդեն ահա պատրաստ կլինի։ Ամբողջ այս շոկը սկսվեց իհարկե իրավական միջոցներում երևացած քվեներով, ինչը շատ բնական էր, բազմաթիվ կուսակցությունները ուղղակի խաղից դուրս մնացին և ահաբեկվեցին, այսպես ասած, թե բայ մեր վերջը եկել է, բա որ հանգարչությունով լինի ազգային ժողովի ընտրություններ, ինչ է լինելու, մյուս կողմից էլ պիտի հիշեցնեմ, որ հեղափոխական ուժերի սատարող հանրությունը միշտ ասում էր, բերեք շուտ անենք, քանի ես քվերը չեմ բաքսը, բերեք շուտ անենք, քանի հեղափոխական ուժերի վարկանիշը չի ընկել, թե չէ հանկարծ կարող է պատահի նույնիսկ քվերի կեսն էլ չհավաքի։ Այս էլ չարդարացվեց պաստորը, ժամանակի ընթացքում քանի գնաց տեսանք, որ հեղափոխական ուժերը ավելի շատ վարկանիշ են ձեռքերում, և դժվար է միանշանակ որոշել, թե տեսնես երբ է ճիշտ ընտրություն անցկացնել, որպեսզի բոլորը կողմ։ Ես համոզվել եմ, որ բոլորը երբեք կողմ չեն լինի։ Մանավանդ այն ուժերը, որոնք Երևանի ավական ընտրություններում չկարողացան իրենց ակնկալած քվեները տանել։ Արգելի պարոն Մարտիրոսյանին արձագանքելով ասեմ, որ Գյումրիում եղած երկու շաբաթվա առաջվա քննարկման ժամանակ իմ լավ բարեկամներից մեկը նորի ժառանգություն լուսակցության անդամ գրեթե նույնական դժգոհություն հայտնեց, թե այն արդեն ինչ բան է։ Արտարանջություն հաստատ չի լինելու, չի ստացվել այնպես, ինչպես ակնկալում են, որտեղ հեղափոխությունը անջող են քվեներ է տանելու, մնացածի կարող հարաբերություն մնալու է անտեսված, և այլ, և ես հասկանում եմ ամբողջությանը։ Հա, պիտի, թե եթե ես մի քիչ վատ հասկացած եմ, կգներեք, բայց մտահոգությունը գրեթե նույնն էր, որ հնարավոր է կրկնվի Երևանի ավականում ընտրությունների արդյունքները առաջիկա ազգային ժողովի։ Շատ հնարավոր է, շատ հնարավոր է պատգամավոր դառնան մարդիկ, ում երբեք մեղմասակ չենք էլ կասկածում։ Հիմա հեղափոխությունը այնպիսի դրություն է ստեղծել, որ բոլորը պիտի զգոն լինեն, որ իր կողքին ստաց մարդը կարող է ինչ-որ դառնա մարզպետ, նախարար, պատգամավոր, սարսափելի ոչ է, չկա, հեղափոխության հատկանիշ է սա, շատ բան է։ Եվ 95 թվի հետ կապված, ես ինքան ձեր չեմ, որ չհիշեմ, որ ես խոսքից մեջ հիշատակեցի 95 թվականը որպես ապօրինությունների մեկնարկ, և Սերժի իշխանության անկում ուղղակի հիշատակեց, այդ չի նշանակում, որ ես ամբողջը սկսվել է Սերժի կողմից, իհարկե, ավելի վաղ է դա 95-ից։ Խնդրեմ, պարոն Գյուսացյան, մի հատ կներեք, պարոն Գյուսացյան, ուղղակի, քանի որ անընդհատ նշվեց տեղական մակարդակում, ուրեմն գյուղապետերի կամ բանը, ուրեմն համաձայն, որ կրիմինալն է որոշում տեղը, բացառության այն դեպքի, երբ որ կրիմինալն ու գյուղապետը նույն անձն են, այդպես բնականացումը։ Բայց վստահեցնեմ մի բան, որ բազմից ստացվում են մթնոլորտը փոխվել է, ինքը ես գիտեմ, դա վերացական հասկացողություն է, որտեղ չի խրախուսվում այդ մտածելակերպով և արժեքային համակարգի վարքագիծը։ Այմա տեսեք, ենք կներեք ես լորեցու բանը, գործիությունը արդեն չի դարձել նորմ, հա, որ իրենց պահեն անպատժելի, խարոշի և այն, ասինքն դա պետական իշխանության ներկայացուցիչ, երբ որ նման վարքագիծը չի խրախուսում իրենց պահվածքով, բնականաբար պատճենահանումը չկա, արդեն ես շատ կարևոր հանգամանք է, իհարկե տեղական առանձին նշանակություն ունեցող հարաբերությունները կարող են, ոչ մեկը չի կարող բացառել, բայց դրանք ունեն բացառություններ, ոչ թե օրինաչափություն, և այ հենց այդ դեպքերի համար է, որ մենք հորդորում ենք քաղաքացիներին իրապես շատ աչալուրջներ, մենք դիտողություն իրականացնելու ենք, սա որպեսզի հստակ ասեմ, և ոչ միայն մենք, այլ նաև մեր գործընկեր կազմակերպությունը ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում, կուսակցությունների վերաբերյալ։ Գիտեք, ես մի քիչ շատ ավելի կոշտ կասեմ, քան պարոն Բարսեղյանը, այն կուսակցությունները, որոնք պատասխանատուն է եղել նախկին քաղաքական համակարգի մահացմանը և մասնակցել են այդ կուսակցական համակարգի, քաղաքական համակարգի կների մահացմանը, ստանում են իրենց գնահատականը, բարի լինեին, գործարքների չգնային, սա շատ պարզ է, և եկեք ժողովրդին ոչ մեկը ընտրողին չմեղադրի կամ
չակնկալի ընտրողից ավելի ճիշտ, ավելին, քան ենթադրենք ինքը կարող է, այո, պատմությունն է կարող է գնահատել, վարկագիսն է կարող է գնահատել, հետևողականությունն է կարող է գնահատել, վերջնաշով, բայց մեր խնդիրը նաև գաղափարը եւ ծագինը գնահատել, հա, տվել է գնահատականը այն, որը տեսել է, մեր փոքր երկիրա, որպես աշկի առաջ ա եղել, ով ինչով ա շնչել, ոնց ա իրան պահել, ոնց ա իրան դրսևոր եւ այլն եւ այլն, այնպես որ ինչ է առաջարկում, այդ դրանց ա կապված, ինչ է առաջարկում ընտրողին այս պահին, ընտրողը դե թա ոնց կգնահատի, ելնելով պատմությունը, պահվածքը, մոտեցումները, գաղափարը եւ այլն, դա իտան ոչ բազմաթիվ բաներից ա, բայց կներեք, ես շատ վերապահորեն եմ մոտենում նախկին քաղաքական համակարգի ոչնչացմանը, մասնակից եւ պատասխանատու կուսակցությունների, հա, վերաարտադրմանը, որովհետեւ եթե չնպաստեին, մենք կունենայինք բոլորին այլ երկիր, բոլորին այլ իրավիճակ, եւ անհրաժեշտ չէր լինի բազմաթիվ այն զոհողությունները, կորուստները, որը ցավոք սրտի անցանք այդ ամենը։ Ես կարծում եմ, հարցը նրանում էր, թե շուտ կամ ուշ, օրինակ իմ կարծիքը նաև, որ եթե մեր համալրությունը նորմալ մասնագետների հարության կողմից ստեղծված համալրությունն է, պետք է հարցը ավարտվել ոչ թե սկսվել ոչ թե վարչապետի ընդունությամբ, այլ բոլոր այդ կառույցների միջազգամբ նոր ընդունությունների կամ, այսինքն մենք մի բան ենք ուշացել։ Պետքներ մի բան ենք ուշացել, այդ ժամանակ հանրությունը երբ որ պահանջում էր այսպես ասած իշխանությունների հեռացում, ուղղակի սուբյեկտը, որը կառավարում էր այդ հանրապետության գործընթացը, իրավական ճանապարհը ընդդրեց հենց այն ինչ որ համալրությունը կարգավորում էր։ Եվ այդ իսկ պատճառով ոչ թե ուշացավ, այլ համանալությունը թույլ չտվեց դալի, իսկ դեպքերը իշխանությունները պատրաստ են կամներից ընդգրկնելական ուղղությամբ դրան բանական չգիտեմ, որը մեկի կողմից անծանոթ չլինի, ես նորից ընդգրկում, որ բոլոր տեսակի օրենքները դրանք մարդու իրավունքների իրացման տեխնիկան, բովանդակություն չի կարող, ընդ գրված են 4% թե 5% նա տեխնիկան, տեխնիկական միջոցները, որը պետք է օգտագործի։ Այնպես չի, որ բոլոր երկրներում այնքան հարթ ընտրական օրենքի կա ամեն մի շարժումը կարգավորելու համար։ Հաջորդը տեղերում կազմակերպելը, ես այն կարծիքին եմ, որ անկախ նրանից հանրապետական թե դաշնակցական թե ոչ, համայնքում է ավելի, այսպես ասած, ղեկավարը, ես կարծում եմ, որ քաղաքական կամքը չի վերաբերում որևէ մեկի որոշելու, քան քաղաքական կամքը ևս նաև ժողովրդի կողմից ձևավորված կատեգորիա է, և դա հետադարձը չկա, այսինքն այլևս որևէ մեկը չի կարող, այսինքն աչքը վախացրել, այլ բան արել, ուրեմն որքսորդը կոտրել, այլ չի կարող որոշում կայացնել, որ ընդհանրական ռիսկ էլ չեն արել համայնքի որևէ ղեկավար այդ գործողությունների վրա իրենց բացական ազդեցություն ունի, այսինքն նրա ոչ թե նրանք են կազմակերպելու, մենք գիտենք, որ ընդհանրական գործընթացների կազմակերպման համար հանձնաժողովներ կան, և հաստատ հանձնաժողովների գործողությունները, եթե որևէ մեկը փորձեց, այսպես ասած, ինքը ինչ-որ որոշումներ կայացնել, դրա համար կա համապատասխան պատասխանատվության միջոց, և որևէ մեկը իրեն չի պետք։ Ուսակցությունների մասով ես ասեմ, որ ես լիովին համաձայնեմ պարուսակունց հետ, բացի այդ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը շատ փոքր է, և բոլորը գիտեն, թե ուսակցությունները ում կողմից է ձևավորվել, ինչի համար է ձևավորվել, ով է ֆինանսավորում և այլն։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին ասենք 10%-ը չգիտի, ինչի ժամանակ է պետք, հիմա դրա համար և համապատասխան գնահատական կստանա ամեն ուսակցություն, ամեն գործիչ իր համապատասխան քվերի ուրեմն ստանալու շրջանակները։ Եթե կարելի է մեկական հարց պարոն Սաքնիցի և պարոն Բարսեղյանին, քիչ առաջ ասացին, որ բուլում չանցկացնելու այս կարգի համախոզման չանցկացնելը հավանաբար այդ բուլերի հին բաներով է, հովերով է պայմանավորված, պաշտոնապես ինչ-որ դիմումներ եղել են տարբեր բուլերի այնտեղ անցկացնել համար այս հանդիպումը, եղել է այդպիսի բան։ Պարոն Բարսեղյան,
պաշտոնապես դիմել։ Ես դիտել եմ։ Ես պաշտոնապես դիմել ենք, ուրեմն Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի պաշտոնական համակարգ, ֆոնդրեն ենք դրամատել դալիչ, իրենք ասել են, մենք հենց սկզբից քաղաքական թեմաներով չենք դրամադրում դալիչը, ես բացատրել եմ, որ քաղաքական թեմա չէ, քաղաքացիական քննարկում է, որտեղ նաև քաղաքական թեմաներ են քննարկվելու, այսինքն ոչ թե ցուցակության քարոզարշավ, այլ քաղաքացիական միջոցառում է։ Իրենք ասին, լավ, նամակը գրեք, տեսնենք, նամակը գրեցինք, իրենք պատասխանեցին, որ գներեք, չէ, չեն կարող, ինչպես ասել են, քաղաքական թեմաներ դրամադրել, համեր զբաղված են, նույնը վերջում էին այդ ասել։ Ես դիմել եմ նաև Պոլիտեխնիկ ինստիտուտի դեպքում, հա, ճարտարագիտական համալսարանին, այնտեղ ասել են ճիշտ կլինի, որ դինենք տեխնոլոգիական, Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնը, դա բանը ավելի լավ է, մեր ոչ վատն է, բայց ամեն դեպքում քաղաքականով էլի չարժի փուլերը քաղաքական ասել։ Մանկավարժական համալսարան, այդ ճիշտն ասած, չեմ կարողացել կապնվել շոգնել ինչ-որ մի պատասխանատուի, որը ինձ հստակ կասեր, տալիս են, թե չէ։ Բայց մի բան ասեմ… Գնդակի նման էր, հա, զանգի էստեղ, զանգի են… Ուղղակի մի բան ասեմ, որ հասկանալ եմ, Շիրակի պետական համալսարան, կամ դրանից նման քննարկում, եւ մանրանցի մարդիկներ տայս ինտերնետային, սոցիալական եւ իրազեկման, խոսքը վերաբերում նախաձեռնողականության մասին։ Այսինքն պետք չի անպայման դիմել մի բան, երբ որ շատ կարևոր խնդիր է լուծվում, օրինակ եմ արել, իրազեկել, մենք ապատեսել ենք, չէ, գիտենք իրազեկի առաջ, թե ինչպես է այսպես կոչված սեփական նախաձեռնության հանդիպում կազմակերպում որոշ տեխնացուների հետ, և որոշ տեխնացուները չէր կազմակերպում։ Հիմա ոչ տեխնացուների մասին ապտոս կա, այսինքն ոչ ընդհանրապես հասկանալ, գնահատել, ձևավորելու սեփական կարծիքի հնարավորություն։ Այս են նախաձեռնողականության մասին, այսինքն մենք կարծես թե սպասողական ռեժիմի մեջ ենք, չեմ հասկանում, ում ենք սպասում, որ ինչ որ պետքա մեկը ասի, մեկը դիմի, հետո մենք էլ ասենք, թե լավ տեսնենք, եսով ասում, եթե Նիկոլ Փաշինյանը ասի, ուրեմն հարմար է, ապրեգոնս վարչապետական բան, եթե ուրեմն քաղաքապետն ասում, փոխվելա, չգիտեմ, ես տասենք որ համարձակության ընդդեմ նախաձեռնողականության օրինակների մասին ապրում, սա է ամբողջ բացը։ Ես այդ նախանձի շիքը պետական համալսարանի, բայց հետաքրքրի արդյոք դրոգաբարտը խորհրդի նախագահի Լևոն Բարսեղյանի գործոնը չի ազդել։ Անմիջական ազդեցությունը կապ չի եղել դրա կազմում երբ ման հետ։ Ես տեղյակ չեմ եղել, ինձ ասել են ինչ որ են ասել։ Ես հրավիրել եմ բանախոսներին, նախքան հրավիրել եմ կապնվել եմ Շիրակի պետական համալսարանի հետ, ասել եմ այս թեմայով քննարկում ենք։ Ուզում ասել են, խնդիր չկա, այս բանախոսներն ով են, ուղղակի խնդիրը գնացել է այնտեղ գումարի հետ կապված, ինչ կանով են դրվում, անվճար են դրամատրել։ Եվ հարցը պարոն Բարսեղյան, ինձ մտահոգով Facebook online ցանցում իրար հետ խոսեցինք, ապրեցինք, խոսեցինք, արդյունքը ինչքան գիտեմ դրական է եղել, նպաստ ծանցության։ Կապարտեզերի խորհրդի նիստի ժամանակ խոսքը համալսարանում հոդվածներ ներկայացնելու լեզվի հետ կապված, անգլերեն, ռուսերեն էր դրած, ինչ-որ գիտաժողովի հետ կապված, լուսաձեռնը կողոքել էր Facebook-ում, թե ես ինչ բան է, ես տեղ հասցրեցի, երբ հոգաբարձությունում ես ժամանակ ասացի, որ շատ կպվում է, հայերեն ավելացվել է, հույս ունենք, որ այդպես բացադրում են, որ ինչ գիտական բանի ինչ է անցավերելի հրատարակությունների ինչ բան, մենք էլ բացադրեցինք, որ հայերենը պարտադիր է, թարգմանել մնացած լեզուներով տան։ Շատ հագիր ժողովրդություն սպորձել ներկայացնեմ, իհարկե սերժական շրջանի մռայլը ուրած երկրի վրայից վերացավ, հուսանք որ կվերանալ ֆունկցիոնալապես, ինքնին մեծ կարևորություն ունի, իսկապես նաև որ Նիկոլը ժամանակ առ ժամանակ ֆունկցիոնալ ժպիտ է երևում, դա իրականություն է, դրա համար պարտի պատիժել է մեր ժողովրդին է։ Բայց հատկապես այս վերջերս տեղի ունենում իրավունքներ, որոնց հետ դժվարանում եմ համակերպել, բանական բացատրություն կամ փորձում եմ գտնել, չի այդ ուղղում, դա քիչ առաջ հիշատակած է այստեղ Սյունիքի մարզերի նշանակումը, ոնց որում
հատուկ հետևել եմ Փաշինյանի մեկնաբանությունների, հիմնավորումների, համոզելու փորձերին, ոչ մի բանական բացատրություն չի տալիս։ Եթե դագնապ է առաջացնում, ոչ միայն ինձ, վստահեմ շատերի մեջ։ Չէի ուզենա մեր Արայիկի միայն այդ գայլի անունը շարքվել, մանավանդ որ հատկապես սոցիալական ցանցերում հայրահաշուստեր էին լինում, ամենայն դեպս պարտավոր էին քորի համողնում, իբրև երկրի ղեկավար, անգամ եթե անձնական ինչ-որ տարաձայնություններ են եղել, անհատություններ են եղել, իբրև երկրի վարչապետն է պարտավոր այնտեղ լինել։ Հիմա կասեք, գուցե և մտածեք, թե համեմատել բան չէ, որ Ազնավուրի հետ համեմատել, մարդը եթե հասնում է Ֆրանսիա Ազնավուրին իր դուրքը տալու, հարյուրի դուրքը տալու, ազգային հերոս էր վաճառվում և փոքր մարդ չէր, հոսքը սա իմ համուրն է, սա պիտի լիներ, և մտահոգում էինք նաև ամենուրեք կարծես թե անպայման սեփական կուսակցությունից քաղաքապետ կամ գյուղապետ դնելու այսպես մարմաճը, դուք այդպես ասել։ Ես ճիշտ ասեմ, սեփականությունը որ տեղի ունեցավ, հիշում եմ, որ հակառակը ինձ պատահական, չասեմ պատահական, բայց հակառակը հերինակավոր քաղաքացիներ, իրանք կուսակցականներին պիտի առաջնորդի, մասնագետներին պիտի առաջնորդի, և իսկապես ազնիվ մարդկանց պիտի առաջնորդի։ Այսպիսի բան և նման այս կարգին շանակումները ավելի կբարձրացնեին, թե իր վարժը, թե հենց իր ուսակցության վարժը, այսպիսի բան չեմ տեսնում և սա էր ես իտահոշի չէ։ Մենք հատս էսպիսին է, ինձ հետաքրքիրը մենք բոլորս ծանկանում ենք համակարգային փոփոխություններ տրվում ենք, և եթե մեկ անձի փոփոխությունը, ասենք Ավերոսի պլանի կամ նախարարների, հա, փոփոխությունը մեզ հելադրում է կամ որ պետք է լինի արդեն իսկ գործող համակարգ, եթե այդպիսին է, հա, կարծիքը, ես ուրեմն պետք է հասկանամ, որ անձի փոփոխությունը կբերի ամբողջ համակարգի ճիշտ աշխատելուն։ Հարցումի շարունակություն, եթե այդ հարցին ուղղակի պատասխանը տաք։ Մի հատ այդ հարցը չի, հետո ամբողջությամբ։ Հարցը, բայց ձեզ ասեմ, մեկ անձի փոփոխությունը նախարար կլինի ցանկացած համակարգում, փող նախարար, մարզպետի միայն փոփոխություն իր տեղակալով, արդյոք մենք կարող ենք նկատի ունենալ, որ գործում է արդեն համակարգը լիակատար։ Շնորհակալություն, ձեր հարցը։ Անահիտ Կարապետյան, Վանաձև համայնքի հավականում, Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից։ Ես ճիշտ ասած, ոչ թե հարցնեմ, այլ ուզում եմ արձագանքել պարոն Սաքունցի խոսքին, տեղական հատվածում քաղաքապետերի միջամտելու հետ կապված, և մեր ընկերոջ արձագանքին։ Ես ուզում եմ մենք չբացառենք այն հանգամանքով համայնքապետերը միջամտում են ընտրությունների, և գուցե որոշակիորեն համարձակը չի, բայց ես ինքս լինելով նախկին համայնքային ոչ առաքելային կազմակերպության աշխատակից շատ լավ գիտեմ, շատ լավ եմ պատկերացնում, թե ինչ է կատարվում քարոզարշավի ընթացքում, և ինձ համար ամեն ինչ փոխ կապակցված է։ Մենք պիտի նկատի ունենանք, որ հողակների մասի օրենքում կա մի մեծ բաց, որով որ հողակների ղեկավարները նշանակվում են ոչ թե մրցույթի հիման վրա, այլ նշանակվում անմիջապես համայնքապետի կողմից, ով ավականում երկու անգամ ներկայացնելուց և չընդունելուց հետո միևնույն է նշանակում է տվյալ հողակի ղեկավարը իր ցանկությամբ, այսինքն այստեղ շղթա է սկսում կառուցվել, հա, հողակի ղեկավարը անմիջապես կապում է ունենում համայնքապետից, ով իրեն նշանակում է աշխատանքի։ Եվ ստացվում է, որ քարոզարշավի ընթացքում հողակների ղեկավարները պիտի ինչ-որ մի ծառայություն մատուցեն համայնքապետին, որպեսզի, այսպես ասած, իրենց գործից դուրս չթռնեն։ Եվ այստեղ գալիս է հաջորդ շղթան, քանի որ համայնքապետական հիմնարկների աշխատակիցներին կարող է որոշել հենց ինքը հողակի ղեկավարը, այդտեղ էլ գալիս է մեկ այլ ծառայություն մատուցելու խնդիր, որտեղ որ հողակների աշխատակիցները պիտի ինչ-որ ձևով հաճոյանան հողակի ղեկավարին, որպեսզի իրենք են իրենց համայնքապետական հիմնարկից դուրս չթռնեն։ Եվ կարծում եմ,
ճիշտ է մարդկանց մոտ իրավիճակը փոխվել եւ մտածելակերպի տարբերություն կա, բայց ամեն դեպքում մենք չենք կարող այս բացը հաշվի չառնել եւ կարծում եմ առավելապես քարոզարշավի ընթացքում պետք է մեծ ուշադրություն դարձնել տեղական մակարդակում, հուակներում, կատարվող իրողություններին եւ առավելապես աշխատանքի ժամին կատարվող աշխատանքին եւ այսպես չակերտավորած քարոզարշավին, որը որ միշտ տեղի է ունենում եւ պետք է հնարավորս բացառեն։ Այդ արդյունյան զինվորական հոգեբան եմ, ես երբ հստակ կարծում եմ, հատկապես առաջացի վերաբերվում եմ մեր փորձագետ իրավաբանների, վերջերս ջերես դուրս եկավ ինչ-որ 93-7 հոդված սահմանադրության, որը թույլ կտար պարոն Փաշինյանի առանց հրաժարական տալու ծրեր ազգային ժողովը։ Կա արդյոք թենց հոդված ու ինչ բովանդակությունն է հոդվածը, ընդրեմ մի փոքր բարձաբանեք, և երկրորդ հարցը վերաբերում է այն պահող գործոնների, որը կպահի թե քաղաքապետականի թե իրանց ուղղացում ունեցող կուսակցությունների, որոնք առցանց երկուսի փորձերը չկրկնվի։ Կա նման պահող գործոններ ու ինչ երաշխիքներ ունենք, որ իրանք, ոնց ասած, սաբլազնի չեն գնա, փորձեն կրկնել արդեն ավելի լուրջ գործնական քայլերով, ամս երկուսին իրանց այդ շատ ներողություն տերյուն գա, էլի։ Ես վերջից ասեմ, խոսքը վերաբերում է 92-7 հոդվածի ազգային ժողովի բավարար քանակի պատգամավորների բացակայության լուծելու, ապա Հայաստանի Հանրապետության համարարությունը նման եղանակ ազգային ժողովի լուծարման չի նախատեսել Հայաստանի Հանրապետության իշխանությունների վերանալու, վերանայելու կամ վերընտրվելու կամ ձևավորվելու վերաբերյալ ոչ թե գործում է ենթադրությունը, այլ կոնկրետ իրավիճակ կարգավորող նորմ։ Միայն այդ դեպքն է նախատեսում ցավոք ազգային ժողովի, այսինքն որ պարլամենտ ներկայացած վարչապետը չընտրվի, քվեարկություն լինի և չընտրվի, միայն այդ է նախատեսում ցավոք ազգային ժողովի, այսինքն պայմանականորեն, եթե վերցնեմ, որ բոլոր պատգամավորները չլինեն, էլ ազգային ժողովի լուծարումը չի նախատեսված։ Ցավոք ստի։ Ինչ վերաբերում է ներդրումը չհասցրեցի հաջորդ հարցը։ Ինչ պատողական գործունեություն, որը պարի երանգելական ձևակերպումն ասեմ, որ հնարավոր է սցենարում ունենալ, ես ընդամենը որպես փաստաբան միշտ նայում եմ դեպի բացակա ռիսկ։ Նաև ես սահմանադրությունը կարծում եմ, որ կարծում եմ այնպես հասկանում, որ պետք է տեղի ունենա ընտրություն, որը չկայանա, չառաջադրելու դեպքում չի տեղի ունենա ընտրություններ, այսինքն չի կարող ազգային ժողովը լուծարվել, ցրվել, եթե երկրորդ փուլում չառաջադրվի թեկնածու և չընտրվի։ Ես կրկնում եմ, որ սահմանության այս ձևակերպումները ինքը չնախատեսված կարգավորումներ, այսինքն դա չեմ մտածել, որ հնարավոր է ցանկացած հանրապետական կուսակցությունը չլինի, նախատեսել որ միշտ պետք է լինի, դրա դա փոխել է։ Մյուս ես այդ ռիսկը տեսնում եմ, կամ օրինակ հենց առաջարկել ու ընտրել, չնայած այդ դեպքում նորից հրաժարվում, դա նորից ամբողջովին է գոյություն, բայց կարծում եմ, որ քաղաքական պայմանավորվածություններին դեր դրել այդ ընդունությունը, այդ նշանակումը Սյունիքի կարող է նաև դրա մեջ համտնում, մենք չգիտեմ չէ ով ավում այդ ինչ պայմանավորում, շատ քիչ բան գիտի, բայց կարծում եմ, որ պայմանավորվել են, որ քայլին գնացել է։ Մյուսը, որը անընդհատ մանուկ չգիտեր երևի, երևի ինձ էր բանը, որ մենք մենք էր էր, այդ մասով, ուղղակի ես ասեմ, հետո պարոն Երազարյանը կապելացնի, որ հողակը դիպողակը ունի, թե անում է ինչ ուզում ատնենք, դրանք երկրի կարուսպասքի մեջ մտնող մարմիններ են, և որը մեկը կարծում եմ, եթե փորձես անի մի բան, որը չտեղավորվող է այսօր վիճակի մեջ, ուրեմն կամ ծիմի թավապատաս համարը, որ առողջացման գործողություն արվի իր համար, կամ պետք է գնա քրեակատարողան հիմնա, որովհետև ոնց եմ կրկնում, որ որևէ մեկը իր գլխի ձեռք չքաշե, որ որևէ մեկին ինչ-որ լավություն անի, որը օրենքից դուրս է, որտեղ այդ զանգի ինստիտուտը, որ ասենք
մենք գիտենք ով մզանգեր, որպես այդ խնդիրը կարգավոր չի լինել, այդ նույն կրիմինալ, կրիմինալն ասենք, թե մյուսն ասենք, թե մանկապարտեզի տնօրենն ասենք, հիմա մանկապարտեզի ձեր պատկերացմամբ տնօրենը, ունակ այդ մտահոգությունը եղե լա, հա, շատ ձարը, բայց մանկապարտեզի X տնօրենը կանչելու ասել է ում ենք, ուսավորին չընտրեք, ԿՊ-ին ընտրեք, թե դաշնակին ընտրեք, հաջորդ օրը նույն ձևով ինքը քննության առաջ կգա ունի, կամ այլ ձևով կամ մյուս ձևով, ես կարծում եմ, որ անշրջել բան է կա, որ ավելևս անշրջել է, իսկ այդ նշանակումների մասով դու այդ մարդը որոշել է այդ մարդու հետ աշխատում, եթե համաձայն չեք, հողոքեք փոխանել։ Ես ուրեմն կներեք, ես քանի որ կարևոր հարց տրվեց անձերի նշանակմամբ, նույնիսկ առանց նշանակմամբ, այսինքն որ առանց որից է փոփոխման, կենտրոնական դրական հանձնաժողովն է իսկ նորմալացումն է կազմակերպել, այնպես որ խնդիրը այստեղ չպետք է կարգ բանալ, նույնական ասենք, թե ասենք, թե նախարարը անձը փոխում, լավ չպայիք փոխում, հա, սա բաց ասեմ, ներող հասկացա, հիմա ես ասեմ, հիմա ես քիչ հետո կներեք պետք է շուտ գնամ, որտեղ դա ուսանելի օրինակա, հատուկ քնչական ծառայությունում այսօր 5-6 միատարեսում կարվի, քաղաքացիությունը կատարում է իդեա, որը մեղադրվում է քրեական հանցագործության կատարման մեջ, այսինքն իրանիկական քրեական գործը։ Ոստիկանության բաժնում բռնությունների ենթարկման հիման վրա կատարվելա գործողություններ եւ ոստիկանը կարող է շատ հետաքրքիր իրավական կարգավիճակ ստանալ, այսինքն սա կոնկրետ փաստ եմ ասում, հիմա որ ինչ բան է, ինչ փոփոխություն է տեղում, բայց որի մասին նույնիսկ չէի կարող երազել, որ քրեական գործ առնչվի եւ այն բան, բայց այն որ իրավապահ համակարգ, ընդհանրապես պետական կառավարման համակարգ, պետք է բարեփոխի միանշանակ։ Եկեք անձերի վրա ոչ մի անգամ չդնենք եւ ես տեսակետից առաջի հերթին սահմանադրությունը պետք է փոխվի այս նոր ազգային ժողովի ընտրությունից հետո։ Միանշանակ, որ եթե սուպեր վարչապետական ես Այլանդա անճորնի այս բարձագույն իրավաբանական հաստատուղթ հանդիսացող կոչվող, հայ, հաստատուղթը այլևս պետք չի, սա առաջին մեր պահանջը։ Երկրորդը երկրապետ կապահովի իշխանության տարանջատման սկզբունքը, որ վաղը չմիսով, ոչ Նիկոլ Փաշինյանով, ոչ Սերժ Սարգսյանով, ոչ Պողոսով, չիրեն, Բարսեղյանով, Սատունցով, Թումանյանով, Գյուրջյանով կամ չէ, միանխասյան պայմանավորված չլինի, հասկացան, ոնցով ինքը պետք է ինստիտուտները գործեն, անկախ անձերը կարող են ավելացնեն դրական իմաստով արդյունավետություն, եթե բացասականները կհեռանան, այսինքն սիստեմ, սա է մեր ամբողջ նպատակը, եւ այդ առումով ես չեմ գտնել, որ իհարկե սա անցումային փուլ է, պետք են անձերի վրա դրված իրավունքներ, որ իրենք լավագույնս կատարեն եւ դա կարեւոր է, որ կատարեն եւ մենք էլ պետք է աջակցենք, բայց նույնիսկ կգտնեմ երաշխիքը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու պահանջատիրությունը, եւ մենք որ քննադատենք, ես դրա համար հատուկ եմ ասում, մեր քննադատությունները այն աղմուկ հանողների հետ չպետք է խառնեն, նրանք աղմուկ են հանում զուտ պխտորելու, վիճակը խոչընդոտելու, եւ մենք պետք է հստակ ասենք, դու գործ չունեք այս պրոցեսի հետ, որտեղ ձեր ժամանակը անցել է, հա, մեր քննադատությունը, մեր պահանջները այլ ավելի լավ դարձնելն է, ես կներեք ուղղակի, ես պետք է իրապես արդեն թողեմ գնամ, որտեղ ասում ձեր թույլատրության, հա, առես ու ապակի մենք արդեն ապոկում ենք, չէ, ես քանի միլիոններ հատ են հարցրած կարճատ ես ինչքան որ գիտեմ, հիմա շրջանառումն է, որտեղ բաց համամասնական ընտրական կարգը, այլ փակ համամասնական, փակ բառը, որ պարոն Սաթունց ասեց, իրանից փակ դրվել ամեն ինչ, կարելի կապակցումը, արդյոք սխալ չի, երբ որ մենք բաց համամասնականը հիմա փոխում ենք։ Շնորհակալություն, հարց կա, հա՞, եւ շատ կարճ, արդեն ամբողջ խնդրը, եթե ժամանակ ունենք շատ հաճույք, մի քիչ զարմանալի է, ինչու է նույն զայրույթը չէ առաջացնում Վալերի Սիպյանի նշանակումը, կամ չգիտեմ Դավիթ Տոնոյանի, կամ թեկուզ եւ Զուրիկ Խաչատրյանի մասնակցել լինելը ժամանակին, ասենք ինչ վերաբերվում է թիմին, մեր ժառանգության գործընկերն էլ ասես, որ վստահ են, որ ընտրությունները կլինեն
ազատ եւ թափանցիկ, բայց ոչ արդար։ Սա մի քիչ իմ համար դժվար հասկանալի է, որովհետեւ ասենք մենք ժողովրդի կարծիքը ոնց որ ինչ որ դերագնահատում ենք սրանով, նույնը վերաբերում է թիմերին, որ դուք հարցրեցիք։ Ես վստահ եմ, որ Լուսավոր Հայաստան քաղաքացիական 1000 համակիրներ դուրս գան հրապարակում պահանջեն Մամիկոնաստանյան հրաժարական, Մամիկոնաստանյան հրաժարական։ Հիմա մի շարք համայնքներում մենք դա տեսել ենք, որ ժողովուրդը պահանջում է, մարդիկ հրաժարական են տալիս։ Հիմա եթե մենք գնում ենք ժողովրդավարություն, եկեք ճավելի սենց հարգանքով վերաբերենք, նույնիսկ եթե ժողովուրդը ընտրության է գնում գեղեցիկ աշխերի սկզբունքը։ Այս իմ կարծիքով ավելի անարդար կլինի այն, երբ որ մի ուժ ստանա 96% քվե, այն մնացած մի տոկոս հավաքած 4 ուժերը ստանան խորհրդանի 1/3-ը։ Սրանից հարցս բանախոսներին ես կուզեի ձեր դիրքորոշումը, ձեր կանխատեսումը ապագա ընդդիմության վերաբերյալ, արդյոք մեր քաղաքական դաշտը ունի այդ ռեսուրսը, որպեսզի ձևավորի առողջ ընդդիմություն, որը չլինի համակարգի ինչ-որ ռեինկարնացիա։ Շնորհակալ եմ։ Սահոյի Արմեն Եղազարյան, Լուսավոր Հայաստան Լուսակցություն, Բանաձորի Ավարտանու անդամ։ Ես մի փոքր դեռ չհամաձայն եմ, թե հարցը մենակ, տեսեք, ես նշում եմ, որ եթե Լուսավոր Հայաստանի համակիրներից 1000 մարդ դուրս գա, ու ինքնօգնիտին անի, հա չէ, տեսեք, հանրապետական իշխանության փոփոխությունը մենակ Լուսավոր Հայաստանին չի պետք։ Մենք դրաման նախաձեռնություն ստեղծեցինք եւ բազ նախաձեռնություններ բոլոր ուժերից սկսած դաշնակցությունից, բարգավաճից, ուղղից եւ բոլորը կարային միայնը։ Հիմա այսինքն մենք ուզում ենք, դուք տանում եք այնտեղ, որ միայն Լուսավորն է պետք, որ հեղափոխություն, դա թեն չի։ Պետք չհամաձայնեն, որովհետեւ մենք շանսը տվել ենք։ Նաեւ սահմանադրական անդրադառնալու միջոցով մենք ունենք այն վճիռը, որով պետք է, եթե այդ վճիռը կառավարությունը գործածեր, մենք ունենայինք նոր ընտրություններ եւ նոր ձևավորված քաղաքապետարան, այսինքն այս պայն, որ Լուսավոր Հայաստանը ինչ-որ ցույցերի, միտինգների միջոցով չի ունենում, դա գրեթե ժամադրական են դրա օդը, մենակ մեզ չի պետք, ամբողջ քաղաքի համար։ Զարի ոգին կարգերին, գերի, համայնքապետերին, երկիրը կործանման տանող մարդկանց աշխատանքից ազատում են։ Իմ մեջ մտավախություն կար, ախր չէ, որ նրանք կարող են համախմբվել և էլ ավելի վատ գործեր կատարել, որ երկիրը ավելի շատ քան ման տանեն։ Ես կուզեի ինձանից ավելի խելացի մարդկանցից պատասխան ստանալ։ Ես ապրում եմ զարգված համայնքում, ես հեղափոխական գործունեություն եմ ծավալում Facebook-յան, ես մանուշ դարպասեցի եմ հանդես գալիս, կարգերի դեմ եմ դուրս գալիս, ու դրա համար հակառակ հակահարվածներ եմ ստանում, ընդհուպ մինչև վատ բան է։ Ում կողմից եք ստանում հարվածներ, դուք ասացիք հակահարապոխական երևի հեղափոխական։ Չէ, հակահարապոխականների դեմ, հակահարապոխականների դեմ, այ եթե ես ինչ ասեմ, ես կուզեի իմ հարցի պատասխան իմանալ, քան ես ապրում եմ դարպասում ու այնքան շատ են խանգարողները իմ դարպաս համայնքում։ Ես Facebook-յանի մեջերում Նիկոլ Փաշինյանի չընտրվեց 15 րոպե հետո հարցը դա էր, հարցը ինչ հարց ունի բանախոսը, արդյոք ավելի բարձր է։ Այս ինձանից ավելի խելացի են բոլորս, ես անկեղծոր եմ ասում։ Չէ, հարցը շատ հետաքրքիր էր ձեր դեպքում։ Հա, ես ուզում եմ մտավախություն ունեմ, որ նրանք էլ ավելի քանդողական կհամախմբվեն ու ավելի քանդողական գործունեություններ կծավալեն։ Հանրապետական կուսակցության անդամները։ Այդքան չկուտ է։ Կան։ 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 Կան։
Ես ինքս նշել եմ իհարկե այս ամբողջ ընթացքում որոշ հարցեր ու մտահոգություններ, որոնցից խելքս հասնի մի քիչ անդրադառնում կամ փոխեմ, հա։ Հիշենք մարտի, ապրիլի վերջը, մայիսի սկիզբը, երբ որ բոլորն ուզում էին հիմա շտապ արագ եւ շատ շտապ ուրիշ բան չկա, բերեք հենց հիմա լուծարեն ազգային ժողովը կարենաստես Թումանյան, այդպեսի բաներ կային, հա, մտահոգություններ կային ժողովրդի մեջ։ Մյուս կողմից կար նաև հակառակ կարծիք, ես ուղղակի պիտի հիշեցնեմ, որ ամբողջ վարչահրամայական ապարատը մնում էր հանրապետականի ձեռքին, իրավապահ նախարարի ձեռքին, ընտրական ամբողջ մեքենայի ձեռքին, ընտրական ռեսուրսը մնում էր նույնը, եւ ի վերջո տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Ես վստահ եմ, որ եղել է կոլեկտիվ ինտելեկտի հիման վրա կայացող որոշումներ եւ ոչ թե միասնական որոշումներ այդ օրերին։ Պիտի միանշանակ ես միանշանակ եմ համարում, որ սառնացումային կառավարությունը եւ ժամանակավոր կառավարությունը եւ արմատական ինստիտուցիոնալ փոփոխություններ կամ բարեփոխումներ ակնկալել այս ընթացքում ամենալին էր։ Այս իմաստով կարող ձեր հարցին թե անդամների փոփոխությամբ, գիտեք, իրավելային լուծումներ են եղել մինչեւ հիմա, ինչքան ես եմ նկատում, բացի կադրային մի քանի հարցերից, որոնց եմ կադրադարձել, հա, կարծիքս ասեմ այդ 4-5 հոգու մի վեց օրի հաշվել են շատ սարսափելի անհաջող կադրեր, որոնք նշանակվել են վերջինն 2 առաջ էր, եւ կադրերի փնտրտուքը ներդրումն համեստության համար ես իմ օրինակով գիտեմ, որ շատ-շատերը հրաժարվել են, որովհետեւ հազար ու մի գործ ունեն, հազար ու մի ազատություններ ունեն, հազար ու մի զբաղվածություն ունեն եւ պատրաստ չեն եղել ու պատրաստ չեն պետական պաշտոններ զբաղեցնել։ Մյուս կողմից էլ մնացածից էլ նշանակվում է, մեկը թույլ է, մեկը խեղճ է, մեկի կենսագրության մեջ մի բան կա եւ ակնկալել, որ մեկ անձի փոփոխությամբ կարող է համակարգ փոխվել, կարծում եմ, որ չարժե։ Միևնույն ժամանակ չպիտի թերագնահատվի այն գործոնը, որի մասին խոսել ենք, գլխավոր գործոնը հանրության ժողովրդի, երբ որ տրամադրություն է փոխվում, չնայած ներքին իներցիոն մեծ դիմադրությանը։ Տեղափոխությունը մեր գյուղ չի եկել, տեղափոխությունը մեր քաղաք չի եկել, կներեք ու մենք սպասում, արգելի գյուղացիները կպտի ելնեն տակ, ինչ պի անենք տեղ, հա, կամ որքանով է լուրջ ու լեգիտիմ, երբ որ պի ինչ-որ մեկը ելնի կնաքո գյուղում փոփոխություններ անի, եթե չեք կարողանում մի բան փոխել, գնացեք մնացեք ձեր ֆեոդալիզմի մեջ։ Ի վերջո ես տպավորություն ունեմ, որ ինչպես են քարը գծած, ջուրը գծած քարը ալիքներով ճիշտ է ուշ է հասնում տեղ, տեղեր կան, որ իսկապես նոր հասնում է այդ գիտակցությունը, որ կոնցլագերը քանդվում է, հրճիզվում է, փրվելու է, փախ է, կողմնաստատը մնաց, ով չէ, չէ, մոտավորապես սա տեղի ունենում է եւ այդ ռեզոնանսային ալիքը հեղափոխության կամ մտածողության փոփոխության, այսպես ասենք, չասենք հեղափոխության, նոր թափ է առնում։ Շատ փորձագետներ դրսից նաեւ, հա, ովքեր ընդհանրապես ուսումնասիրել են նման հեղափոխությունը, ասում են, որ այս դեպքերում շատ հաճախ անփորձ մարդիկ գնահատում են, որ հեղափոխությունը եղավ բրձավ, իսկ փորձառուները գիտեն, որ հեղափոխությունը այս պրոցեսներով նոր սկսվում է։ Հասարակություն, որը 20-25 տարի գիտակցական իմաստով տրամադրվել է, ունեզերկվել է, նվաստացվել է, ստորացվել է, սերունդ է աճել, դու միացա, մեկ էլ ինչպես 6-ամսում ինչպես կարող է այդ հանրությունը արմատապես փոխվի։ Շատ սկսում է կատալիզատորի դեր կատարել նման բաներ, այնպես որ չեմ ուզում համբերատարության կոչ անել, որտեղ ինձ գործը չէ, էլի կոչ էլ անել, բայց պիտի տեսակետ անկեղծորեն ներկայացրած լինեմ։ Հողակների հետ կապված նույն խնդիրը Գյումրիում են, մի շարք ուրիշ տեղերում են, ժպներ ունեն, ժամանակավոր պաշտոնակատարներ, որոնք տարիներով մնում են ժպներ, վերջ են որ մեր ավականու լիստին, ասել եմ ժողովուրդ ջան, մեզ ասեք ինչքան է ժպը մնալու, ցմա է, ինչ է քոշակն է, ասացի բերեք բան անենք, ինչ որ մի ժամկետ սահմանենք, իսկապես պարզվեց հետևյալը, որ հունվար ամսին որոշված եղել է պետական համակարգակով, որ շուտով կլինի հողակների, տնօրենների ընդրության մրցույթի կարգ, եւ ըստ այդու կը արանք ընկել այս հեղափոխությունը, այն որ ինձ խոստացան իսկապես, որ շուտով նոյեմբերին կլինի, չգիտեմ, օկտեմբերի տարանք կառավարությունը անդրել, ես երևույթին կարգ կսահմանվի, վերջապես այդ ժպներից կազատվենք, կսկսեն, բայց մրցույթը դեռ բան չէ, երաշխիք չէ, որ կլինեն բարեխիղճ մարդիկ, գիտեք, 9 հոգանոց ծառայողը, 5 ավականու կազմից են նշանակվում մեր ուսումնասիրողի, երկուս ուրիշ հոգի, եւ տեսել եք նախկինում, թե ինչպես են կառավարում այդ հանձնաժողովի գնահատականներ տնել ախորինաբար, որ հանկարծ անցանկալի տեխնացում միամիտ չդառնա օակի տնօրեն։
Ստա նորից վերադառնում ենք հեղափոխությունը մեր կերչի եկել բանին, դոկտրինին, մեր գործընկերության ամբողջությամբ համաձայնում եմ։ Էլի կա հանրային կամ կփոխվի, ալգորիթմը կդած է ժողովի, բառուց կդած է, ապացուցվեց, որ դա է, հանրային կամքով է փոխվի։ Խեղդելով, լավ իմաստով, հա, առանց ծանրի քերի։ Այս հարցում մի փոքր ճանաչումներ ձեզ հետ, հանրային կամքը եթե կա, բայց չկա հեղափոխական ուժերի աջակցությունը, չի ստացվի ոչ մի բան, կոնկրետ Վանաձորի օրինակով։ Նախարարի մակարդակով ասում են հեղափոխությունից հետո Մամի Կոնաստանյանը սկսել է լավ աշխատել, հետո երբ որ պահանջում եք փաստեր, ասում է, չէ, վերաբերմունքն է փոխվել, հետո նույնը ասում է Մարսպետը, եւ Վանաձորի քաղաքացիները հեղափոխության հեղափոխական ուժը բանով ինչպես ստանդարտներով հաստատված ապրանքանիշ չէ, ժողովրդ, հեղափոխական ուժը տրամաբանությունն է եւ ներո հասկանում եմ, հա, եթե մեկը բրենդավորել է քաշել ավելին հերիտարիստ էլի, ասել է ես եմ ես հեղափոխական ուժը, ալտերնատիվ հեղափոխական ուժ դրեք, այսինքն կարի չկա գերիերներ այդ տեսակ մտքերի եւ բրենդ, հասկացանք, ես մի ուժը բերեք մյուս կողմից էլ կամ էլի, եթե ասենք թե օբյեկտիվորեն անհնար է գտնել կոնկրետ պաշտոնյայի Գյումրու քաղաքապետը կլինի Անիինը, կլինի Վանաձորինը, կլինի աշխատանքային թերություն, բայց հանրությունը դեռ է շատ եմ լսել, գիտեք, ասել են ես ինչ համայնքապետը հանրապետական է, մենակ այդ պատճառով չպետք լինի համայնքապետ։ Ես ինքան էլ սրա այդ համաձայն չեմ, ինձ խառության աղավնի չհամարեք իհարկե, ես համարում եմ, որ այդ մարդու պետք է վերցնել խոշորացույցի տակ, բանրագիտակի տակ, ոչ հսկողության տակ, որ վերջում ասելան, դես էս 2000 դրամ աշխատավարձով ես դերաբնեմ, ոչ ուտել եմ կարող, ոչ թալանել եմ կարող, ոչ մերձավորներից կարող եմ պաշտոնյան նշանակել, դե թող գնա։ Էսել է մեխանիզմ, էլի, հա, էսել է պրեսինգ, էսել է պրեսինգի մեխանիզմ, շատ համայնքներում եղան են վզումներ, չէ, համայնքների դեմ, շատ են թիմել ինձ, որտեվ հանրապետ, ասում են ժողովուրդ, դրա բացեք բյուջեն նայեք, համայնքի նեղություն կրեք, բյուջեն կարդալ սովորեք, դրա բացեք հնգամյա զարգացման ծրագիրը նայեք, տեսեք ինչ է նախատեսած։ Դեռ նայեք այդ մարդը, լավ, ախտին չեք նայել այդ բյուջեի նախապանը, հնգամյա զարգացման ծրագիրը, դեռ նայեք լե, բան են, թռչնակ դրեք ինչպես, արել ես մարդը, չի արել, ահա ձեզ լեգիտիմ հիմք, ասելու թե, ախպեր ջան, այս փողոցը նախատեսած է 17 թվին նորոգել, ինչի՞ չես նորոգել, եթե քաղաքական պատասխանատվության ենթարկվի, հրաժարական տուր գնա, բայց եթե նայում ես, սա արած է, ախպեր վաղ դեր չեք եղել այդ բանի, հնգամյա զարգացման ծրագիր կազմելու, բյուջե կազմելու, ես համար չեմ ասում, ասած ինչ է, բանի, լուծման մեխանիզմի մասին եմ ասում, աչքերը դուրս չի գալիս, պիտի հրաժարվի, ես ավելի խորամանկ բան ասեմ, եթե թույլ կտաք, ինձ ավելի ձեռնտու է այդպիսի մարդկանց հալածելով աշխատեցնել, քան թե ասել դուրս արեք, մեզնից այս մարդը նստի քո տեղը, այդ ավելի, այդ էլ ուրիշ մոդել է, այդ տեսալ է, որ ուժը չպատեց Բաղդասարյանին, ինչ կարողացա անել, գիտեք ինչքան եմ այդպես հակքվում գերել կատարությունից, հարցնող եղել է, ես ուզեցել եմ Բաղդասարյանին այդ գործից դուրս գնալ, դուրս եկա, հասկանա, այս էլ ուրիշ մոդել է, հիմա ուշադրությամբ հսկում ենք, ամեն դրամը քաղաքի օրը չգիտեմ ինչ է, եթե արդեն ունենակ այդ հոդվածները նայեք, ինչ է տեղի ունենում, ես 300,000 դրամ եմ չի, ես այդ քիչ մարդ ասում է, այ մարդ Անուշարանի գործարանը փակում է, այնպես ինտերես ոչ մի տոր չի առնվելու, ինչ է ձեր ուզածը, ես էլ եմ մոդել, չգիտեմ, մտածելու հարց է, հա, այդ բանի, հեսա, մյուս կողմից ես շատ ուզում էի, որ ես նոր ընդրական կամ ընդրական ունես գրքի փոփոխությունների մեջ վերանայվեր նաև տիմի բլոկը, գիտեք որ տակ նպանում է, չէ, ոնես մնքով է, եվ ամեն ինչ արեցինք, երկու տարի առաջ էլ ենք առաջարկել մանրամասնությամբ Դավիթ Հարությունյան, ականավոր երևի օրենս պիրներին, տիմի մեր առաջարկները չեն անցել, օրինակ Վանաձոր Գյումրի Երևանը դարձնել էլի զատ քվեարկությամբ, անմիջականորեն ասեմ, դա իմ անձնական մտածումն է, աշխարհում տարբեր մոդելներ կան, չմտածեք թե ասում դա է լավը, ուղիղ ընտրությամբ եւ ավականին առանձին մերժվեց այն անգամ, հիմա էլ որ քննարկումների գնացինք, պարզվեց, որ իսկապես ես էլ ընդունեցի այդ բացատրությունը, որ այս ընթացքում հնարավոր ժամանակ չկա տիմ բլոկը նույնպես հասցնել վերանայել եւ հիմա ընդունել, մոտավորապես այսպիսի քաղաքական ոչ գրավոր համաձայնության եկավ քաղաքացիությունը իշխանության հետ, այդ հանձնաժողովի հետ, որ ազգային ժողովի ընտրությունները լինեն, հետո տիմ բլոկը նստեցվի ամուսով վերանայվի, մեջը շատ խայտառակ բաներ կան տիմի հետ կապված, և հետո գուցե կլինի արտահեր տիմ համահայաստանյան, չգիտեմ, հա, այդ խոշորացումները ինքն է վերաբերվում եւ այդ գուցե ժամկետները կավարտեն, գուցե հրաժարականներ կմնան, ինչպես հիմա 5-6 քաղաքներում հրաժարականներ եւ հետո բան տիմի մասով սա։ Սաբոտաժի
պետք էր գնեմ Թումանյանի խոսքերը, որ այնուամենայնիվ ինչ որ քաղաքական պայմանավորվածություններ կան, դրանք իհարկե բան չեն, սեպագրեր չեն, էլի ամեն րոպե, որտեվ եղան քաղաքական ուժեր, որոնք երեք անգամ ESCOM-ը կոն գնացին եղան, չէ՞, բայական մի հատվածում միացավ հեղափոխությանը, հոկտեմբերի 2-ին իդ գնաց, Ծառուկյանը վերադարձավ արտասահմանից, նորից վերադարձավ հեղափոխության ծիրի մեջ, ինչպես ասում էին։ Հա, շատ հնարավոր է, որ փորձեն խախտել, սա տեսական շանս է, հնարավորություն է։ Ես գործնականում շատ գրեթե չեմ տեսնում որևէ ռիսկ, որ հանկարծ կհամարձակվեն հանրապետականի մնացորդները, բանի նկատմամբ, խմբակցությունի նկատմամբ, բարգավաճը և հայրապետական դաշնակցությունը խախտել, թողնենք հլը խախտել, կհամարձակվեն հակահեղափոխել, ինչ-որ մի բան անել, ընդհանրապես ֆարս էր հոկտեմբերի 2-ը և խայտառակ բան արեցին, իրենք հասկացան ինչ արեցին, իսկ քաղաքական իմաստով կորցրեցին 11 կարևոր պաշտոններ, ասպետներ և նախարարներ, հա, իրենց հնարավոր վարչական ռեսուրսը պարզ է, որ օգտագործել դրանք չէին կարողանա այնպես, ինչպես հանրապետականը նախկինում, բայց այնուամենայնիվ վերջը ազդեցություն է, հա, ասենք էս մարդը մտնում է ես ասպետանում, սա իրան բարևում են ճանողուր բանից, հետը վերջը դա կարող էր էդ էլ կործրեցին, վերջապես լրիվ բանի ֆիասկոյի ենթարկվեցին, մնացին ձեռնում այն այս իմաստով և հիմա նույնիսկ դարձել են մրցակից, ոչ մի դաշինքի շանշ չկա էլ երեքի միջև միջաշտել, և հանրապետականի առավոտյան կամ երեք գիշերվա հայտը ես նույնիսկ կապում եմ նրա հետ, որ իհարկե սրանք փաստորեն թռան, փորձում են մանդատ ունենալ, եւ մենք ինչով ենք պակաս, երեք մենք էլ փորձենք խաղալ, զոնդաժը էլի ավելի շատ չեմ կարծում, թե այն ամենայնի ու երազանքի կատարկած են և կառաջադրվեն հանրապետականները, ուզեմ, որ առաջադրվեն։ Հա, և Օսիպյան, հա, կապրել, Օսիպյան նշանակվեց կարծեմ Փաշինյանի ընտրվելուց 2-3 օր հետո, եթե չեմ սխալվում, հա, եւ այն ժամանակ մենք շատ թույլ քննադատեց, դա ոչ մի քննադատուի համեմատություն չունի ես վերջի խայտառակ երբարի նշանակման հետ, մտածում էինք, որ մեկնարկ է, թույլ է, գործադիր իշխանությունը թույլ է, բայց այդ քննադատական խոսքը հնչել է, Արթուրն էլ ասել, ես էլ եմ ասել, շատ երս ենք ասել, համեմատության մեջ, երբ մենք նայում ենք Օսիպյան, Տոնոյան և Ունան Պողոսյան, սարուց օրեր է, Ժորժան, ես Տոնոյանի մասին չեմ հիշում, որ մեկին մտած ծեծած լինի, կամ մեկը ասած լինի, որ Տոնոյանը մտավն է, ինձ սկսեց ծեծել, ինչպես շանթարվում եմ ասել։ Մտակյունը, եթե կրիտերիան համակարգի, նախկինի և նախկին համակարգի ներկայացուցիչներն է, այնտեղ շատ կան, դորա մնացք կան։ Հա, շատերը կան, որ իսկապես աշխատել են, և իսկ Պողոսյանի հետ կապված ակնհայտ, խայտառակ կերպ արել նման պաշտոն զբաղեցնելու համար։ Եվ այդ մասին ասել ենք և ասելու ենք։ Ոմանց, Արթուրը հիշատակեց այդ մասին, թվում է, թե վերջ ուրեմն գործանվում է այս հեղափոխությունը, գնում ենք ետ և այլ կամ մեր քննադատությունը փորձում են օգտագործել որպես բան, նահանջ մեր բռնած դիրքից, ոչ Հայաստանում իշխանությունը այսուհետ լինելու է ժողովրդից, հիմա և շատերը, որ փորձում են կերձավոր քննադատ կա, առողջ չգիտեմ, առողջ բառը չեմ ուզում ասել, իրական քննադատության փոխարեն կերձավոր քննադատության ինչ-որ բաներ բզել, հատկապես բանավեճերի մեջ, ասում եմ, ժողովուրդ ջան, օրինակները աչքերիդ առաջ է, եթե դուք զգում եք, որ իշխանությունը որ մեկն էլ լինի, զավթել է այն իշխանությունը, հանրությանը հակառակ բաներ է անում, հավաքվեք, երեք հեղափոխություն արեք, ո՞ւմ եք սպասում, ոչ մի Նիկոլասի, երեք հեղափոխություն արեք, իմ դեմ ինձ պաշտոնանեք, հարգելի X, Y, Z, քաղաքացիներ, բազմություններ, եթե դուք համարում եք, որ անպիտան է այս իշխանությունը, ի՞նչն է ձեզ պահում ելնել Ապստամբել, թե շատ որ չեք։ Մեր ժամանակին, որ մենք միավորներ էինք, բան էինք ասում, ասում էին, որ Սարսանյան էլի սրանք, ի՞նչ ես գրում, Լևոն է, 180 օր մնաց որն է, 260 օր առաջ եմ սկսել գրեցերից առաջ, այդ հրռում էին, խնդում էին, բան, ասում ենք, ախպեր, մենք մեր պասիոնալ խելքի տերն ենք, մենք մեր անգյունի մեջ նստած, մեր զորը զորում ենք, պասիոնալիզմը ես տես անգյունից էլի, հիմա երբ էլ հաջողվի, հիմա եթե չհաջողվեր ես անգամ, վստահեմ մի մոտակամ, նույն չկան, 200 հոգու լսնելու էր բանդերը, լուրջ եմ ասում, մինչև 15 տարվա պատժան չապերով։ Մինչև երխտեի։ Մինչև, չէ, դե հիմա կարող է խպելով լինել, կարող է մի տարի, տարի կես հետո մեկ ուրիշ առիթ լինել նման ընթացքում։ Մի քիչ էլ ետ գնանք, եթե դիալեկտիկայից ենք խոսում, Սասնածարերի ապստամբության ժամանակ, եթե չլիներ բևեռացումը երկու մոտեցումների, արմատական ուժման մոտեցումը Սասնածարերի և խաղաղ մոտեցումը Նիկոլի, հիշում ենք, հա, առանց մեղադրելու որևէ մեկին, եթե բևեռացումը չլիներ
Եվ այդ ժողովրդական շարժման թափառները հիշում եք, հա, այդ երթերը, բան Երևանի փողոցները, այդ մարդիկ բոլորը չէին իրեն ձենֆերցնելու համար այդ ցուցարարների մոտ։ Շատ հնարավոր է, որ դա հարաճեր խաղաղ իշխանապողության։ Ուղղակի դրությունը մի քիչ այլ էր, որովհետև երեք ոստիկան էին զոհվել, ստուգում երկուսը, հետո եւս մեկը զոհվեց, ուղղակի ուղիղ համադրելի չէր, եւ ոստիկանական ուժերի իրավապահ համակարգի վարկը վերաբերմունքը ահագին տարբերվում էր այն ամենայնիվ այս տարվա ընթացքում դրսևորած վարկից։ Ասելիքս էն է, թե հնարավոր չէ հավերժաբար ցմա այս ժողովրդին ստրկացած, խերճացած պահել և հույս ունենալ, որ դու ցմահ կառավարելու ես։ Ըստ էության, այդ մարդիկ մինչև հիմա շատերը հանրապետականից չեն հասկացել ինչ է տեղ ունեցել երկրում։ Համոզվում ունեմ ես, որ չեն հասկացել։ Մնացել են այն վիճակում, ինչ Սերժ Սարգսյանն էր ապրիլի 22-ին Մարիա Թյուրյանցում։ Թվում էր, թե սրանք բան են, ինչ շուտ աբուժուր եղել են, ինչպես չէ ձեր ուզածները։ Մարդին եկեք ուզում կրկնվի։ Փորձեք այդ վիզոնները հետահայաց նայել նորից։ Երբ որի օրը բոլորին հավաքեցին տարան, փակեցին, կրիտիկական պահն էր էլի։ Երկրորդ էշելոն, ջահել, ջուհուր, կյանքում հրապարակային խոսք չասած, ելան սկսեցին ապստամբել, հասկացան, որ դրանց էլ որ փակես երրորդ էշելոնն է ելնում, դրանց էլ որ փակես չորրորդ է, հետո ասես լավ, սպասի մարդավարական նահանջանը, ազգային ժողովը կխեղդեմ սրանց։ Չստացվեց, րոպե-րոպեի վրա կորցրեց։ Հիմա այս իմաստով կարևոր է իմ կարծիքով թույլ չտալ, որ խզում տեղի ունենա իշխանության և հանրության միջև, հանկարծ չփակվեն։ Այդ փակումը տեղի ունեցել 90-ականներին ՀՀՇ-ի դեր Պետրոսյանի ժամանակ, իշխանությունը զատվել է հանրությունից, փակվել է, մնացել է իր ընդրազանգվածներով կամ ընտրողով, և հենց հետո խորացել է անջրպետը, անդունդը առանց հանրության կամքը հասկանալու որոշումներ կայացնել, օրենքներ փոխել, պատմություններ կան էլի 96 թվականի նախագահականի հետ կապված։ Վստահ չեմ, մենակ Տեր Պետրոսյանը կարող է հաստատել կամ ժխտել, թե եկել ասել են, թե ամփոփես ոչ մեկը առաջի տեղը չեք հավաքել էլի, երեք թող երկրորդ փուլ լինի, կողքից չեն թողել, կարող եք կռահել, թե ովքեր չեն թողել, ասել են չէ առաջի փուլը, հետո մեր մեր լավ հայտարարեց 100% էլ հավաքել, ինչ էին տա, չգիտենք մենք ինչպիսին կլինի պատմության ընթացքը, եթե այդ բաները տեղի չունենային, ինչպիսին կլիներ Հայաստանի հանրապետությունը հիմա էլ։ Այն հարցերը, որոնց մեզ են ուղղված, մենք այդ հարցերի հարցերատերը չենք տալու ճան, այսինքն դա Նիկոլ Փաշինյանը և մենք էլ իրեն չենք ներկայացնում ոչ մի կեր։ Մենք ներկայացնում, հասկանում եմ, ուղղակի թույլատրություն չլինի, էլի, դժգոհ ենք, ասում ենք, դժգոհ ենք, ես որոշում ենք, ասում ենք, գոհ ենք, էլի, հա, կարևորը, որ բանը, այդ հավատքը, որ մեզնով է որոշվում, ժողովրդով է որոշվում, երբեք չլի ցածկցեր։ Ով ուզում է լինի, ինչ ուզում է լինի, ես մենակ եմ մնամ, ես իմ հավատամքի տերն եմ, էլի, ժողովրդը դի լինի իշխանությունով, դի լինի ժողովրդը։ Այդ բառնել ասեմ ու ավարտեմ, էլի, երևի անհաջող է ժողովրդավարության համար իշխանություն բարգուցեն, մի ուրիշ բառ պիտի գտնել, իշխել բառի հետ միշտ ասոցացվում այդ անդերը, հա, ծառայությունը, ծառայողները, այս գիտակցությունը փոխվի, հա, կառավարելն էլ էլի վերևից իրեն պետք է ասեն անել, դա մտածողության լուրջ փոփոխություն է ուզում, ու դրա համար ըստ ամենայնի տարիներ են պետք։ Մեր կատակով գրել էր, թե Նիկոլ այդ նշանակումն արեց, որ հանգարծի 50% չտան հեղափոխական ուժը, գոնե բացի 70%։ Գիտեք, փակհամամասնականը կարծեմ ինչ որ եղել է առաջ, հին եղանակի ամեն ոտքա չէ, ես ինչքան տեղյակ եմ, փակհամամասնականի մասին եմ ուզում, այդ փակը չի նշանակում, մարդիկ չկի իմանացուցանում, ով կան հարավես, ուղղակի այդ ցուցակները դիտեղամասում չլինեն դրված, վերևի առաջին ցուցակները ուսարության անվանումը է առաջին դերում գործում է, սա միշտ ծանձավանական իրավունք ունի խարմելել Հայաստանի ներքին գործերը։ Ավելի վաղ ընդունած օրենք է,
Գյումրու բազան չէ, Հայաստանում Ռուսաստանի բազայի մասին է խոսքը, այդպիսի մեկնաբանություններ եղել են, որ եթե հանկարծ դեր գտնեն, որ դա հակապան է անում, զինված միջամտություն է տեղի ունենում Հայաստանի սահմանադրական կարգի փոփոխության համար, մոտավորապես այդ դեպքում կարողանա միջամտել, բայց այդ ամբողջ հնարավորություններն ունենալով ինչ կան տեսակ, իրենք էլ անընդհատ ուշադրություն սիրելով իրադարձությանը որևէ մի կորզողության չդիմեցին, որը կարելի լիներ մեկնաբանել, գիտեք, ամեն ինչ հնարավոր է, ինձ նստած են, կարող է մի ասուկ դիստեղ Չելյաբինսկի վրա է հավճել, երկու սիպան, տեսական զրույցների մեջ հա, տեսականը անթիվ է, դրանք են կնարգել անվերջ չենք կարան։ Շնորհակալություն, սիրելի քույրեր, սիրելի համաձորցիներ, պարոն Բարսեղյան, շնորհակալություն, պարոն Սափունցին եւս, պարոն Թումանյան, եւ ուզում եմ ասել, որ ողջունում եմ եւ մեր վանաձորցիները նույնպես մեդիակենտրոնի այս նախաձեռնությունը, այս ձևաչափով քննարկում կազմակերպելու նաև մարզերում, սա շատ ուխտակար է, շատ կարևոր է, հատկապես որ այն փոքր տաղավարում չէ բանախոսների հետ, այլ մասնակցությամբ մեր քաղաքացիների, այսով հանրային մասնակցությունը ապահովելը շատ կարևոր է, հետագայում նաև մեր մասնակցությունը բոլորիս երկրի կառավարման, հա պարոն Բարսեղյան, ճիշտ եմ, գործում և նաև ծառայության և մասնակցության Շնորհակալություն,